Այդպես որոշվեց։ Շնորհակալություն։ Պարոն Մարության, թերևս։ Շատ լավ։ Շատ լավ։ Նախ ողջունում եմ ձեզ, բարև ձեզ, շատ ուրախ եմ ձեզ առողջ տեսնելու այսօր, հարգելի գործընկերներ։ Ուզում ասել, որ այսօր կարող են քննարկել ոչ միայն այս հարցերը, որովհետև սա ընթացիկ հարց են, և այսպիսի հարցեր մեզ մոտ օրեկան տասնյակներով ծագում են, և այդ հարցերին մենք լուծումներ ենք տալիս։ Նաև ուզում եմ ավելացնել, որ իմ քաղաքապետ դարձած օրվանից, իմ կողմից ամեն քայլ եղել է և ուղղված է եղել մեր քաղաքը ազատելու տարբեր տիպի անօրինական շինարարություններից և ավելի կանաչ դարձնելու ամեն քայլը, և այդպես հիմա է, այդպես եղել է մինչև այս պահը, և այդպես էլ շարունակվելու է մինչև վերջ, որովհետև ես ինքս այդպես եմ մտածում, ես ինքս գտնում եմ, որ Երևանը շատ և շատ ավելի կանաչ պետք է լինի, քան ցավոք սրտի այսօր է, և արդեն հոկտեմբերի 15-ից 2018 թվականի մեկ ու կես տարի է անցել, մի փոքր ավել, արդեն շատ մեծ քայլեր է արվել այդ ուղղությամբ, և այդ քայլերի մասին դուք պարբերաբար տեղեկանում եք։ Հիմա կարող ենք անդրադառնալ այս թեմային, որի մասին խոսում ենք, այնուհետև այլ թեմաների պատասխաններ կարող ենք ունենալ։ Եվ այսպես, ես կուզենամ մի քիչ ավելի մանրամասն, քանի որ ասում եմ, այսքան մեր համակարգացիներից, մեր գործընկերներից մարդ եկել է, հետաքրված է, ես շատ ավելի խորը, հա, կերպով կբացատրեմ ինչ է տեղի ունենում, ոնց է տեղի ունենում, նաև այս օրինակի վրա կպատմեմ, թե ինչ պրոցեսներ են տեղի ունենում Երևան քաղաքում, որը ցավոք սրտի մեզ բաժին է հասել, այսինքն մեզ որպես ժառանգություն է հասել, և մենք ստիպած ենք այս ժառանգությունը եղած օրենսդրական կարգավորումներով, սա շատ կարևոր է, ոչ թե մեր ցանկությամբ, որովհետև եթե իմ ցանկությամբ լիներ, ես առաջ որ անցնենք, դրան էլ կանդրադառնամ, ես շատ և շատ բաներ շատ ավելի արագ կանեի, շատ ավելի ուրիշ ձև կանեի, բայց ցավոք սրտի իմ ցանկությունը գալիս և բախվում էր շատ հաճախ օրենքների պատնեշներին, և մենք, քանի որ հայտարել ենք, որ այսուհետ սա օրենքով մեր երկիրը, մեր պետությունը, օրենքով շարժվող պետությունը, մենք բոլորս օրենքով պետք է շարժվենք, անգամ եթե գիտենք, որ լավ որոշում է, լավ բան է, բայց օրենքը թույլ չի տալիս, մենք էլ մեզ իրավունք չենք վերապահում այդպես գործել։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետև հեսա այս սրա հետ կապված նաև կա մի քիչ, բայց ավելի լուրջ պրոցեսներ կան հետագայում նաև, որ մենք ուզում ենք անենք, և այդպիսի խոչընդոտներ ենք հանդիպում։ Հիմա կապված այս տարածքի հետ, դե ասում եմ գաղտնիք չէ, որ բոլորս, ես էլ նաև շատ ակտիվ այո Մաշտոցի Պուրակի համար պայքարել եմ, և պայքարել եմ միջև, հիմա էլ եմ պայքարում, քաղաքապետ եղած ժամանակ, հետաքրքիր է, որ այդպես եմ ասում, բայց պայքարում եմ ամեն Պուրակի համար, միայն սա այս Պուրակի համար չէ, ամեն Պուրակի համար։ Պարոն Պողոսյանի հետ պայքարում ենք 6-7 հատվածի համար, ես մի փոքր հետո կտամ խոսքը պարոն Պողոսյանին, կպատմի ինչ ենք անում, նաև Քրիստինե Կարենյանի խոսքը կփոխանցենք, կպատմի այս ուղությամբ ինչ ենք անում կանաչապատման, բայց ամենակարևորը, որ մենք այն ժամանակ ունեցել ենք հաղթանակ, և այդ հաղթանակները ես ինչ դարձել եմ քաղաքապետ, առաջ եմ տանում և ամրագրում եմ։ Հիմա կբացատրեմ ինչ ուն է խոսքը։ Դուք գիտեք շատ լավ, որ այն տաղավարները, որ պետք է կառուցվեին այն ժամանակ, հանրային ճնշմամբ ուղղակի չթողեցին, հա, որ պարոն Մարգարյանը թույլ տա, որ այդ ամեն ինչը կառուցի, և ունեցանք Մաշտոցի Պուրակը, բայց կա մի սրճարան, որ այնտեղ միշտ կար, որը ունի 207, որը ուներ, կներեք, այդ շատ կա, 277 քառակուսի մետր, որպես սեփականության իրավունք գրանցված կադաստրով իր սեփականությունը, այսինքն դա անձեռնմխելի է, և 17 քառակուսի մետր, որպես սեփականություն, կադաստրում էլի գրանցված սեփականություն, որպես տաղավար, և դա իր սեփականությունն է ընդմիշտ,
Եվ մենք ոչ մի բան չենք կարող անել դրա հետ։ Ոչ մի բան։ Այդ նույն խնդիրը մենք ունենք նաև օպերայում։ Դրան էլ կարող ենք անդրադառնալ։ Բացի դրանից, նայեք ինչ հետաքրքիր բան կա։ Ձեզ շատ կարող է 2018 թվականի մայիսի 16-ին հիշում եք, չէ՞ այդ օրերը։ Մայիսի 16-ին Տարոն Մարքայանի կողմից ստորագրվում է մի որոշում, որով մինչև այդ 300, եթե չեմ սխալվում, 86, թե 380 քանիս քառակուսի մետր վարձակալությունը դառնում է 1048 քառակուսի մետր վարձակալություն, և այդ վարձակալությունը ֆիքսում է իր այդ 277 քառակուսի մետր սեփականությունը, այդ վարձակալության հողի մեջ ֆիքսում է 17 քառակուսի մետր իր սեփականությունը, արդեն որպես գույք, սեփական գույք այդ տարածքում որպես տաղավար, և այդ վարձակալությունը մինչև 2040 թվականի դեկտեմբերի քանիսը այս որոշմամբ։ Երբ լինում է հեղափոխությունը, երբ գալիս ենք մեր իշխանությունը, այսինքն քաղաքային իշխանության մասն է խոսքը, արդեն սկսում ենք աշխատել, քիչ-քիչ այս բաները, հա, դուրս է գալիս։ Առաջին օրինակ այդ ամենաառաջիններից այդ դուրս եկավ, գիշեք, այդ Rich Garden օպերայի տարածքում, որը էլի նույնպես Սամվել Ալեքսանյանին է, նույն հենց երևի իր անունով չէր, կամ ես արդեն չեմ հիշում, կամ իր բարեկամի, կամ իր, բայց իր հետ առնչվող, որը պետք է գրանցվեր կադաստրում, և ես հասցրել եմ ստոպ տամ այդ պրոցեսը, և այդ որոշումը չեղյալ համարեմ և վերադարձնեմ համայնքին։ Նույնը արել եմ այստեղ, հարգելիներս։ Ես այս որոշումը չեղյալ եմ համարել, ասեմ ավելին, պայմանավորվածություն ենք ձեր բերել, որ այդ 277 քառակուսի մետր սեփական գույքը և 17 քառակուսի մետր սեփական գույքը, որը իրենն է, քանդում ենք, վերացնում ենք սեփականությունը, այսինքն ինքը էլ սեփականատեր չի լինելու, և դրա տեղը տալիս ենք այդ նույն տարածքում, նույն ասած այդ 1000-ի վրա, փոքրիկի վրա, 1000-ը վերացրել եմ ես, փոքր տարածքում, այսինքն 1048-ից ինքը դարձել է 300 քանիս, կառուցապատման իրավունքով վարձակալություն եմ տալիս, ինչը նշանակում է, որ այն գույքը, որ հիմա ինքը կառուցում է, այդ կառուցապատողը, դա համայնքային գույք է, այսինքն դրա գույքի տերը համայնքն է, այս տարիները, հա, որ այդ վարձակալությամբ պետք է լինի, ինքը կօգտագործի դա, վարձակալությունը ավարտվելուց անմիջապես հետո դա դառնում է համայնքի գույքը, մերը, քաղաքինը, և մենք արդեն կորոշենք այն ժամանակ, քանդում ենք, կանաչապատում ենք, թե այդ գույքը մենք ենք վարձակալությամբ տալիս ինչ-որ մեկին բարձր արժեքով, և այդ գումարները ուղում ենք մի այլ ծրագրերի, այսինքն այդ ժամանակ ով որ լինի քաղաքային իշխանությունը, ով լինի քաղաքապետը, ովքեր լինեն ավականո անդամներ, որոշումը կկայացնեն, թե ինչ են անում։ Այսինքն ես այդ իմ որոշմամբ 1048 քառակուսի մետրը դարձել եմ 300 քանի քառակուսի մետր, 277 քառակուսի մետր սեփական գույքը, 17 քառակուսի մետր սեփական գույքը, վերացրել եմ սեփականության իրավունքը և ֆիզիկապես և թղթերով, վերացրել եմ սեփականության իրավունքը, քանդել ենք ֆիզիկապես, գույություն չունի, տեղը տվել ենք այն կառուցապատման իրավունքը, որով վրեն այդ հողի վրան կառուցվող գույքը, դա համայնքի գույքն է։ Սրանից կներեք, որ այսպես եմ ասում, լավ լուծում համայնքի համար անհնար է անելը, եթե մենք խոսում ենք օրենքներով, եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարենք, որ այս բառից համար կներեք բես բրիձել է, և մենք բուլդոզերներով մտնում ենք և մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել, հենց օրենքի հետ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր, բայց քանի օրենքի հետ իրավունքը չի տալիս ինձ, ես օրենքի սահմաններում մաքսիմալը քաղելու եմ այս քաղաքի համար, մաքսիմալը մեր Երևանի համար անելու եմ,
Եվ մոտեցումս միանշանակ նույնն է ամեն ինչի համար։ Հետագա process-ների համար ասեմ, հա, խոսվում էր ծառերի մասին եւ այլն։ Իմ մոտեցումը, որ դուք պատկերացնեք ինչպիսին է։ Դիմացը, հենց նույն փողոցի, հա, Մաշտոցի, սա եթե գնում ենք դեպի Շուկա, ձախ կողմն է, աջ կողմը։ Գիտեք, որ նոր այդ ընդեղ դեռ քանդված է, շինարարությունը ավարտված չէ, այդ ինչ-որ հյուրանոց էր կառուցվում եւ այլն։ Մալիբոյ այգի մասն է խոսքը։ Այդ հատվածում, երբ որ մենք ճանապարհը արդեն սարկեց, գիտեք, արդեն շինարարություն արեցինք եւ ճանապարհ գցեցինք, որը միացրեց Սարյան փողոցին, չգիտեմ նկատել եք թե չէ, բայց սա շատ կարևոր պատմություն է, որ հասկանաք իմ մոտեցումը, ընդհանրապես մեր մոտեցումը։ Այնտեղ ճանապարհի մեջտեղը մի ծառ կա։ Ինքը շատ մի երկու թե երեք կա, բայց մեկը շատ մեջտեղոտ է, այն դրանք են ճանապարհի վրա։ Եվ այդ ծառը բոլոր շինարարները, բոլոր մասնագետները, քաղաքաշինության, շինարարության, մի խոսքով բոլորը ինձ խորհուրդ են տալիս եւ հորդորում են, որ ծառը պետք է կտրվի, որովհետեւ նա ճանապարհի վրա է։ Ես ասեցի ժողովուրդ, գնացի բոլորին դեմ, խնդրեցի մասնագետներին, որ գնահատեն այդ ծառը, ասեցի այդ ծառը կարող է այդտեղից հատվել, հա, կտրվել, միայն այն դեպքում, եթե ինքը արդեն անկենսունակ է։ Մասնագետները գնացին, գնահատեցին, նախ ասեցին, որ ինչ-որ հետարքիր եւ յուրահատուկ ծառ է, հասարակ ծառերից, չի, եւ ինքը ապրելու պոտենցիալ ունի։ Ինչ արեցինք մենք։ Շրջապատեցինք իրեն, վրեն հատուկ նշան մտածեցինք, կներեք ինքը օրինական նշան չի, հա, այդ ճարտարապետի ճանապարհային ոստիկանությամբ ճյուղով հաստատված։ Ինքը ուղղակի հետարքի sense քաղաքային նշան ենք մտածել, ծառի նշանը sense բունը, եւ այդ նշանը դրել ենք, որ գիշերն էլ եթե մեքենայի լույսերը, հա, լուսարձակները եւ վրան ընկնում է, ինքը հետադարձ բանա տալիս, որպեսզի բախում չլինի։ Դա էլ էր, որովհետեւ ինձ բացատրում ասում են, պարոն Մարության, պարոն քաղաքապետ, խնդիր կա։ Կարող է մեքենաները գան խփեն, կարող է վթար լինի։ Այդ լուծումն էլ տվեցիք, այսինքն այդ նշանը մտածեցինք, որ անհրադարձ է անում լույսը, որպեսի ոչ մի վթար չունի եւ փառք Աստծուն, առ այսօր ոչ մի վթար այդտեղ չի եղել եւ այդ ծառը կա։ Ես հավատացնում եմ ձեզ, որ ես ամեն ծառի համար ես քաղաքի, ես անձամբ եւ պատասխանատու եմ եւ կռիվ եմ տալու։ Բայց միևնույն ժամանակ անցած տարի, եթե չեմ սխալում, տարվա սկզբերը հատուկ հավաքեցի մեծ կազմ բնապահպանների եւ ասացի հարգելիներս, խնդրում եմ, գնացեք եւ գույքագրեք Երևան քաղաքում են ծառերը, որոնք արդեն կենսունակ չեն եւ որոնք պոտենցիալ ունեն ուստի շուր գալու, ընկնելու մեքենաների վրա, մարդկանց վրա։ Այդ պահին գույքագրեցինք 437 ծառ, հիմա 500-ից ավելա։ Ես այդ թիվը անգիր հիշում եմ, ես ոչ միտեղ չեմ այդ անգիր, ես այնքան տպավորված եմ, որովհետեւ ես այդ ժամանակ դրանով ապրում էի։ 437 ծառ, ասցի հարգելիներս, սա շատ կարևոր է, որ մեր հանրությանը մենք պետք է զգուշացնենք, ասենք, ես սիրելի երևանցիներ, ձեր ցավը տանեմ, այո, ծառերը, բայց այդ ծառերը, այս 437 ծառը պոտենցիալ վտանգավոր նաև մահվան ելքով վտանգ ունեն։ Եվ այս վերջերս մի մեքենայի վրա ծառը շուր եկել, հրաշքով այդ մարդը փրկվել էր։ Եթե դուք այդ մեքենայի վիճակը տեսնեք, իրոք չեք հավատա, որ եթե այդ մարդ լիներ, ոնց է փրկվել։ Այդ 437 ծառը գրանցեցինք, ասում եմ, անուն ազգանունով։ Եվ սկսեցինք հատիկ առ հատիկ ճիշտ ձևով հատել, զգուշացնելով, վրան կպցնելով, չգիտեմ ինչ անելով, բայց գնալով շատանում են այդ ծառերը, որովհետև գնահատականն է գնում։ Եվ ես ասել եմ, որ գնահատականները ինձ տվեք, համապարփակ գնահատականները ինձ տվեք օբյեկտիվ մի քանի մասնագետի, որ այնպես չլինի, որ մի մասնագետին ինչ որ մեկը ուզենա, հա, կներեք, որ այսպես եմ ասում, ինչ որ լեզու գտնի այդ մասնագետի հետ եւ դա ինչ որ բան լինի, ինչ որ այդտեղ մի փոքր շեղում ունենանք։ Սա շատ կարևոր է իմ մոտեցման մասին, թե ես ինչպես եմ մոտենում ընդհանրապես կանաչ զոնաներին։
Կարծում եմ օպերայի գործողությունը դա նույնպես շատ լավ ապացույց է ձեզ համար։ Եթե մեկին թվում է, որ հաճելի է, կներեք, արդեն եղած բանը, հա, իր մարդիկ ինչ-որ գործ են արել, մյուսմես, բայց ապօրինի է այդ գործը, ուրեմն պետք է վերացվի։ Եվ ես դա ինձ վրա եմ վերցնում, կներեք, որ այսպես եմ ասում, ձեզանից ոչ ոք այդ մարդկանց վատամարդ չի, մի հոգի կա իրանց վատամարդ, ես եմ, կներեք ես բարիս համար, բայց մենք Հայաստանում ենք ապրում, ես եմ այդ մարդկանց, ես եմ, չէ, որոշումը կայացրու, պետք է քանդվի քո կաֆեն, քո կաֆեն պետք է քանդվի, քո տաղավարը պետք է ստերից դուրս գա, դու պետք է սրանից հետո այդ եկամուտը չունենաս, որովհետև ես մի հոգուն կպնելով 1 միլիոն հոգու եմ այդ լավությունը անում, 1 միլիոն իմ յուրաքանչյուր որոշման մեջ գերակա շահն է, 1 միլիոն մարդու համար եթե մի բան լավ է, այո, կարող է ինչ որ մի հոգու, երկու կամ 10 հոգու համար դա վատ է, դա այդպես է, ցավոք սրտի այդպես է, տեղ կա որ կարողանում եմ դա անեմ, նույն օպերայով ասեմ, այն ինչ որ քանդեցին, մենք դրա իրավունք ունենք թղթով, այն մնացածը չկարողացանք, որովհետև թղթով չունենք, հիմա դատարաններում ենք, մեկը պարտվել ենք 2 ատյան, մեկը դեռ գնում ենք, տեսնենք, ես ամեն ինչ անում եմ, ինչ հնարավոր է այս եղած օրենքների սահմաններում, այս եղած իրավական ակտերի սահմաններում անել, ու անելու եմ, եթե կփոխվեն օրենքները, եթե ինչ-որ փոփոխություններ կլինեն մոտեցումների մեջ, խնդրեմ, նորից եմ ասում, առաջինը ես կնստեմ այդ բուլդոզեր կոչվածը, որովհետև ինձ համար գերակա է այս քաղաքի բնավ պահպանությունը, ամենափոշոտ քաղաքներից մեկն է, եթե համատության մեջ դնեք, քարակուսիներով դնեք, Քրիստինե Կարենը այդ հարցին կանդրադառնա, թե ինչ ստանդարտ է ընդհանրապես, հա, պետք քաղաքի համար, եւ ինչ ստանդարտ մենք ունենք, մենք շատ հեռու ենք նորմայից, շատ, այսինքն այնքան անելիք ունենք, որ գանք գոնե հասնենք այդ նորմային, որ մենք եթե չէ, գոնե մեր երեխաները կարողանա նորմալ օդ շնչել, իհարկե միայն ծառերով չի դա լուծում, դա լուծումը նաեւ ավտոմեքենաների, չգիտեմ նկատել եք թե չէ, որ մեքենաներ կան, որ ետևից գնում ես, չես տեսնում, չես տեսնում, որ ուր ես գնում, որովհետև այնպիսի ծուխ է հանում, որ մի անտարտանկի մի մեքենայի ծուխը, որ ստեղից բարձրանա միջև մասիվ, չեմ կարողանա մարսեմ, էլի, այսինքն թոք որպես թոքեր, այդ անտարը չի մարսի դա, եւ դա մի մեքենա չի, գրեթե բոլոր բեռնատարները կան ավտոբուսներ, որ այդպիսի ծուխ են հանում, էլ չեմ ասում, եթե քաղաքից դուրս գաք եւ այդ մայրուղիների վրա ինչա կատարում, որտեղ բեռնատարները այնտեղ շատ են լինում, իսկ սա համապարփակ մի խնդիր է, ես ձեզ ներկայացրեցի ընդհանուր մեր մոտեցումները այս բնագավառում, կարող եմ նաև հիմա խոսքը փոխանցել պարոն Պողոսյանին, որ կարժ ներկայացնի նաև 6-րդ հատվածում ինչ են, ընդհանրապես օղակաձև այգում ինչ են կանում, ընդհանրապես կենտրոն համայնքում ինչ են կանում, թե տաղավարների, թե հանելու, թե կանաչապատման, հենց հիմա էլ այնտեղ շինարարությունն է գնում 6-րդ հատվածում օղակաձև այգու, մեր շինարարություն, որը էլի կներեք 100 տարի այդտեղ ոչ մի բան չի արվել, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ես փորձեմ կարճ լինել, ոչ պարոն քաղաքապետին շատ մասին անդրադառնել, կուզենայի մի երկու բառով անդրադառնալ այնուամենայնիվ այս մթնոլորտին, որ ձևավորվեց այս փաստի շուրջ, ըստ էության 3 շերտ գոյություն ունի, թե որ կոնտեքստով ենք մենք այս հարցին վերաբերվում, դրանք առաջինը, դրանք այն մարդիկ են, ովքեր իսկապես մտահոգ են եւ ուզում են հասկանան ինչա կատարվում Մաշտոցի բուրակի մոտակայքում, ես կարանձնացնեմ նաև երկրորդը, որ դրանք մեր աջակիցներն են եւ մեր թիմակիցներն են, որոնք նույնպես տեղեկանալու խնդիր ունեն, եւ մեր այս ասուլիսը առաջին հերթին ուղղված է այս երկու խմբերին եւ մեր հանրությանը, ըստ էության, որպեսզի որևէ բացարձ չմնա, եւ երրորդ խումբը, որոնք ցանկացած երևույթ, խնդրահարույց կամ ոչ այնքան, փորձում են ներկայացնել որպես կատաստրոֆա կամ փորձում են ներկայացնել որպես զախողում, ես ուզում եմ իրենց դիմել եւ ասել, որ մենք մեր հանրության հետ
շփվելու համար միջնորդների կարիք չունենք։ Դուք հանգիստ եղեք, մենք ուղիղ շփման մեջ ենք մենք մեր հասարակության հետ եւ բոլոր հարցերի պատասխանները մարդիկ ստանում են։ Դուք կարող եք հանգիստ լինել ընդհանրապես։ Ընդամենը մի քանի օր առաջ մենք քննարկում էինք մի հարց, թե թվային տեսքով ուզում ենք ստանալ կամ պատկերը, թե որքան են ավելացել կանաչապատ տարածքները քաղաքապետ Մարությանի ընտրվելուց հետո։ Ցավոք չհասցրեցինք այս բանը ամփոփել, բայց դրանք աննախադեպ ծավալի են, ոչ միայն կանաչապատումները, այլ նաև նոր ոռոգման ցանց ունեցող տարածքները, որոնք հաշվում են տասնյակ, ես կարծում եմ տարվա վերջին կունենանք հարյուրավոր հեկտարներով արդեն։ Ուղղակի նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում նման ծավալի կանաչապատում եւ նման ծավալի ռոռոկման համակարգերի ներդրում Երևան քաղաքում չի եղել։ Տարվա վերջում մենք դրա թվային պատկերը կունենանք, չնայած աչքով էլ դա երևում է քաղաքում։ Ինչ վերաբերում է 6-րդ հատվածին, ուրեմն տիպիկ օրինակ է այն բանի, ինչի մասին խոսեց պարոն քաղաքապետը, երբ որ մենք կաղապարված ենք օրենսդրական նորմերով, օրենքներով, եւ մենք երկու ուղությամբ աշխատում ենք։ Մի կողմից մենք փաստացի աշխատում ենք կանաչապատ տարածքները ազատագրելու եւ ավելի հարմարավետ միջավայր ստանալու ուղությամբ, ինչի պատկերը դուք կարող եք տեսնել, եւ 2-3 ամիս հետո վերջնական տեսք ունենա 6-րդ հատվածը։ Մյուս կողմից նույն 6-րդ հատվածում մենք առնչվում ենք այն օրենսդրական խնդիրներին, որոնք մեր աշխատանքը դանդաղեցնում են, եւ այդ ուղությամբ մենք ուղիղ աշխատում ենք մեր ազգային ժողովի գործընկերների հետ, եւ մասնավորապես հիմա շրջանառության մեջ է վարչակալական պայմանագիրը անորոշ ժամկետով երկարացնելու են դրույթը փոփոխելու մասին նախագիծը, որով քաղաքապետարանը եւ ընդհանրապես պետությունը շատ ավելի ազատ գործի եւ ավարտված պայմանագիրը ստիպված չի լինի ստիպողաբար երկարացնել կամ առանց երկարացնելու, դրանք կմնան ուժի մեջ։ Սրանք կարևոր գործիքակազմ են, որոնք մենք ընթացքում ենք հասկանում, թե ինչ նորմեր են առաջ կիրառվել, ոնց են այդ օրենքները կարգավորվել, որպեսզի օրինակ բերեմ, մի անգամ համայնքի այդ հողային պայմանագիր ունեցող տնտեսվարողը, կարելի ասել, ըստ էության հավերժ այդ պայմանագիրը կարող է կիրառել։ Այս բանը մոտավորապես այդպես է։ Չեմ ուզում հիմա իրավական նորմերով դա ծանրաբեռնեմ, բայց մենք դա փոխելու ենք եւ շատ արագ, այդ թվում օղակաձև հատվածում, որտեղ մենք ունենք 98 տնտեսվարող, իրանց պայմանագրերը մեծ մասը ավարտից հետո դադարելու են գործել եւ հողային տարածքները, կանաչապատ տարածքները անցնելու են համայնքին եւ կանաչապատվելու են բնականաբար։ Ես ուզում եմ մի կարևոր հանգամանք էլ նշել այս առումով։ Մեր գործողությունները հաշվի առնելով այս օրենսդրական կարգավորումները շատ զգուշավոր են եւ միգուցե տեմպը մարդկանց չի բավարարում, ինձ չի բավարարում, անկեղծ եմ ասում։ Այո, առաջին հերթին մեզ չի բավարարում, բայց վստահեցնում եմ, ընդհուպ մինչև մեր անձնական պատասխանատվության եզրին գտնվող ուրեմն դաշտում մենք աշխատում ենք համայնքային հողերը հետ բերելու եւ կանաչապատում անելու ուղղությամբ։ Ընդհուպ մինչև կրկնում եմ, մեր լիազորությունների եզրի գտնվող դեպքերում, երբ որ նույնիսկ իրավական գնահատական կարող է տրվել մեր պաշտոնյաներին, այնպես որ մեղադրել քաղաքական իշխանություններին, քաղաքային իշխանություններին այն բանում, որ բավարար չի աշխատում այդ ուղությամբ կամ կանաչապատ տարածքներ են ոչնչացում, կարծում եմ շատ շատ անարդար է։ Ես եթե կարելի է, նաև մի անգամ ինձ անդրադառնամ, որովհետև հավանաբար այդ հարցը լինելու է եւ շատ բնական, կապված նաև շինարարության հետ, այսինքն ես պատմեցի նախապատմությունը, թե ին կողմից ինչ քայլեր են ձեռնարկվել, որպեսզի այդ տարածքը հետ բերվի համայնքին, եւ այդ այս տարածքը ես դեֆակտո այսօր հետ եմ բերել, փաստաթղթերով կներեք, հետ եմ բերել, դեֆակտո տարիներ անց դա համայնքինն է եւ գույքն է իր վրա համայնքինն է։ Ինչը ամենևին այդպես չէր, մինչեւ իմ այս որոշումը եւ մինչեւ իմ այս գործողությունները, էլ չկրկնվեմ, պատմել եմ հենց սկզբից։ Երկրորդը, արդեն տրված շինտուտությամբ կառուցապատողը սկսել է կառուցապատումը։
Եվ ոնց որ եւ շատ հաճախ լինում է, ոչ միայն կենտրոնում, ոչ միայն Մաշտոցի պուրակում, ցավոք սրտի շատ հաճախ լինում է եւ ինձ համար միշտ դա զարմանալի է, որովհետեւ իմ մոտ չի տեղավորվում, էլի ինչպես կարելի, եթե դու ունես շինթույլտվություն, ունես փաստաթուղթ, եղբայր գնա կառուցի ըստ այդ շինթույլտվության։ Շատ, շատ եւ շատ հաճախ շինթույլտվություն ստացած կազմակերպությունները սկսում են շեղվել իրենց շինթույլտվությունից եւ նույնը տեղի ունեցել երեք այդ Մաշտոցի պուրակի կառուցապատողի հետ։ Եվ հանելով փաստաթղթերը, քանի որ մեր գազ կա, օգտագործման եւ վերահսկման վարչությունը գիշեր-ցերեկ աշխատում է եւ բոլոր ուղություններով, եւ սա էլ ասեմ, մեզ ընդհանրապես չի հետաքրում, որ շինությունն է, ում նա, որ կուսակցությունից է, ՀՀԿ-ից է, ԿՊ-ից է, ԲՀԿ-ից է, որտեղից է, ինձ բացարձակ չի հետաքրում։ Ինձ համար կա օրենք, կա քաղաքի շահ։ Մենակ գնում եմ այդ ուղությամբ։ Եվ շատ հստակ հանձնարարական կա բոլոր այդ ծառայություններին եւ գազքին եւ հասարակական կարգի ծառայությանը եւ առևտրի վարչությանը։ Հստակ կոնկրետ օրենքով, եթե մեկը դուրս է գալի օրենքների սահմաններից, տեղում պարժել, տուգանել եւ օրենքով մեր լիազորությունների սահմաններում բոլոր գործողությունները իրականացնել։ Եվ պարզ ասեմ ձեզ, որ նաև ինձ այն անկախ այդ պրոցեսը գնում է։ Իմ կողմից քաղաքականությունը մշակում է, հանձնարարականը գնում է, վերջ։ Հիմա այստեղ մինչև 3 4 արձանագրություն ա եղել արդեն։ Մի հատ փետրվարին, մի հատ մարտին, եթե չեմ սխալվում, մայիսին, երկու հատ հուլիսին։ Այս վերջինն էլ, եթե չեմ սխալվում, հուլիսի 23-ին։ Այսինքն 4 արձանագրություն արդեն կառուցապատողին գրվելա իրատուգանքներով, եւ նաեւ այս պահին վերջին արձանագրության հետ կապված, քանի որ վերջինը եղելա, որ նաեւ շեղումներ իր քաղաքաշինական փաստաթղթերից, շինթույլտվությունից, նաեւ ուսումնասիրություն է բացվել, ինչ չափին այս շեղումները, այսօրվանից դադարեցված են աշխատանքները այս արձանագրության հիման վրա, որը հուլիսի 23-ին է։ Այսինքն ինքը միջև ինչի այսօրվանից, որովհետեւ վարչարություն է արվել, մի անգամից չենք վարչարության ինչ պրոցես կա, իրենց նամակաուղարկում եւ այլն, այս պայն արդեն այդ հիմքով դադարեցված է, որպեսի շեղումների քանակը տոկոսը, այդ օրենքով ասում է տոկոս կա, եթե տոկոսից անցնում է շեղումները, մինչև շինթույլտվության չեղարկում կարող է պրոցեսը գնալ։ Բայց սա, նորից եմ ասում, տեղի անունում բոլորի հետ կապ չունի, պուրակում է, Մալացես Սեբաստիայում է, նոր Նորքում է, կենտրոնում է, Արաբկիրում է, Նուբարաշենում է, բոլորի հետ, ով որ փորձում է շինթույլտությունից դուրս գալ։ Բայց ուզում եմ նաև արձանագրել, ցավոք սրտի մեր կառուցապատողները շատ եւ շատ հաճախ գնում են այդ խախտումներին։ Ինձ համար դա անհասկանալի է։ Եղբայր, հարգելի կառուցապատող, ես բոլորին եմ դիմում, մեր կառուցապատողներին, ստացել եք շինթույլտվությունը, բարի եղեք դրանով, գնացեք առաջ։ Ինչ ուզում էիք ստանայիք, դիմելուց դիմեք, եթե դա օրինական է, եթե ինքը նորմերի մեջ է, կստանաք։ Այդ նշանակում է, օրինակ հասկացել են, որ դիմեն այդ ձև մերժում են ստանալու, նորմերի մեջ չի լինելու, իրենք փորձում են այդ իրենց նորմերը փաթաթեն կներեք քաղաքի վզին, բայց ես ցույց չեմ տալու դա։ Եվ շատ հստակ բոլոր կառուցապատողները գիտեն։ Նաև ձեզ ուզում եմ ասեմ, շատ հետաքրքիր մի բան, որ կառուցապատողները եւ ոչ միայն բոլորը ի ուրախություն իհարկե իրավաբանական ֆակուլտետի ավարտած մեր բնակիչների, այսօր բոլորը ունեն իրավաբաններ, բոլորը, ամեն փոքրիկ կրպակ իր իրավաբանը ունի, թիմ անգամ, կրպակներ կա, որ թիմ ունի, եթե լավ տեղ է կրպակը, մի 5 հոգի լավ իրավաբան կա, հա, շենքը, ամեն ինչը, եւ իրենք էլ, քանի որ ցավոք սրտի, սա պետք է արձանագրեմ, որ այսօրվա օրենսդրական նորմերը, կարգավորումները շատ եւ շատ խոցելի են կոնկրետ քաղաքային իշխանությունների համար, իրենք շատ լավ այդ բաց թողումները գտնում են, այդ բացերը, եւ շատ լավ օգտագործում են մեր դեմ, եւ սա անընդհատ գնացող պերմանենտ պատերազմ է,
որը ոչ մեկ չգիտի դրա մասին, ոչ մեկ տեղյակ չի, որովհետև դրա մասին հետարքիր չի գրել, դրա մասին հետարքիր չի բարձրաձայնել, թե ոնց է մեր իրավաբանական թիմը, մեր հասարակական կարգը, մեր գազգը գիշեր ցերեկ կրիվ տալի էս մարդկանց հետ, գիշեր ցերեկ չէ չափազանցնում, գիշեր ցերեկ, որովհետև ամենասիրած ժամանակը գիտեք որն է կառուցապատողների, շաբաթ առավոտվանից մինչև կիրակի երեկո, ինչու, որովհետև աշխատանքային օրեր չեն, ամենասիրված ժամանակն է, իսկ այդ ժամանակի ամենասիրածը շաբաթ եւ կիրակի գիշերները, իդեալական, որ հերիք չի ազատ օրը, հլը մի հատ էլ գիշերը, եւ մեծ մասը բոլոր ապօրինությունը տեղի ունենում այդ ժամանակահատվածում, եւ մենք ստիպված ենք լինում մեր աշխատողներին շատ հաճախ խնդրել, որ նաեւ շաբաթ եւ կիրակի, այո, նաեւ գիշերները կասկածելի օբյեկտների մոտ ուղղակի ծառայություն տանեն, որ ուղղակի նայեն, որ այդ պահը բացթողուն երբ են գալիս սարքում, որովհետեւ պատրաստված դուք չեք պատկերացնում մի 15-20 հոգանոց թմով պատրաստված այդ շինանյութով, ասես պատրաստված գալիս են, դա ապ դղալը ֆիլմ նկարել դրա մասին, հա, քիչ մեծ պատերով, եթե գալը պատը մի քիչ գոնե կառուցած լինի, ասես գալ պոլիֆաբրիկատներով եւ գալի հավաքում են, այդ մարտիկ իմիջերից կառուցապատման չեմպիոններն են, եթե իրանց ինչ-որ մի տենց մրցույթ լինի, մենք աշխարհում կարող ենք բավականին լավ տեղեր զբաղեցնել արագ կառուցապատման այդ բանով, էլի այդ գիշերային, այո, եթե գիշերային կառուցապատման մրցույթ լինի, մի խոսքով սա կներեք, որ մի փոքր շեղվեցի եւ հա սա որպես կատակ, բայց այդ իմ ասածը իրականություն է, այո, շաբաթ եւ կիրակի գիշերներով մարդիկ կանում են դա, այո, եւ պուրակում եւ մեծ շենքերում եւ մեծ պրոյեկտներում, եւ մենք անընդհատ դա արձանագրում ենք, սա ինչի՞ sense ընդլայնվեցի, որ դուք հասկանաք, որ այս process-ը միայն ստեղով չի, սենս process-ներ ամենտեղ գնում է, եւ այս process-ը այստեղ նույնպես գնացել է փետրվարից սկսած մինչեւ հուլիսի 23-ը, իսկ հուլիսի 23-ին արդեն այդ շեղումները նաեւ կասկածի տակ դրեց, այսինքն քանակը, չափը, դրա տոկոսայնությունը եւ վարույթ է բացվել, մարդիկ պետք է հասկանան ինչ տոկոսի շեղումներ, ըստ դրա ասեմ, կարող է մինչեւ շինթուլտվության չեղարկում գնանք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, անցնենք հարցերին, հարգելի գործընկերներ, խնդրեմ ներկայացեք։ Անուշ Մրադյան, Պարա TV-ի։ Պարոն Մարության, դուք ասացիք, որ նախորդ տարի 437 ծառ է հայտարարագրվել, որոնք կենսունակ չեն եղել, եւ ձեր խոսքում նշեցիք, որ պետք է հանրությանն զգուշացվեր, ինձ հետաքրքիր է արդյոք 3 հեռացված այդ 4 հաստաբուն ծառերը եղել են այդ ցուցակում, եւ ինչու հանրությանը չի զգուշացվել այդ մասին նախապես, եւ եւս մեկ հարց, ասում եք, որ դուք առաջնորդում եք օրենքով, հա, եւ չեք կարող թույլ չտալ, որպեսզի այդ տարածքը 340 մոտավորապես 40 մետր տարածքը կառուցապատողը չօգտագործեր, այ 2012 թվականին, երբ դուք եւ մոտավորապես եւս 150 ակցիա իրականացնող, նաեւ ձեր թիմակիցներից Արեն Սիմոնյան, Լենա Նազարյան եւ այլն, դուք բարձրացաք եւ ձեր խոսքը հաստրեցիք, արդյոք այդ ժամանակահատվածում իշխանությունը նախքին չէր կարող շարժվել օրենքով ու չընդառաջեր ձեզ եւ ամբողջ այդ տարածքը տարածքում կարողաներ իրականացնել իր ծրագիրը, որը նախատեսել էր։ Իշխանությունը ինքն էր օրենք խախտել այն ժամանակ, երբ որ որոշում էր ընդունել, որ 60 հոտվածում հողի հողային, հա, օրենսգրքով 60 հոտվածում, այսինքն ուրակում ինչ որ շինարարություն է տեղի ունենում, այսինքն ինքը ոչ թե առնչվել է օրենքով եւ չէ, այլ ինքը իր անօրինականությունը մեր ճշմամբ վերացրել է, ընդամենը անօրինական որոշում է կայացրել, անօրինական որոշումը վերացրել է, այստեղ ես նույնպես եմ ասում, ես հիմա արդեն տիրապետում, իհարկե 60 հոտվացի հողային օրենսգրքով մտնում է պուրակները, այդտեղ շինարարությունը անօրինական է, այնքանով է անօրինական, որ մենք տոկոսային հարաբերությամբ այնքան հեռու ենք նորմայից կանաչապատ տարածքների քաղաքային, որ պետք է ունենանք, որ մենք իրավունք չունենք ոչ մի սանտիմետր, ոչ թե մետր քառակուսիալ, ոչ մի քառակուսի սանտիմետր կառուցապատում ունենալ եղած կանաչ տարածքների վրա։ Այն էլ երբ խոսքը գնում է կենտրոնի մասին, հարգելիներս, որ կենտրոնը գեր կառուցապատված է, գեր կառուցապատված, սա խայտար, այսպիսի կառուցապատում ոչ միտեղ չեք տեսնի, եւ հիմա եւ 12 թվականին շարունակել դա, այո, դա հանցագործություն է, հանցագործություն ոչ թե այդ պահին այդ մարդը այդտեղ ինչ որ մեկը կմահանա,
Այլ այդ կանաչի պակասի պատճառով այո մեզ մոտ մարդիկ են մահանում, նաև քաղցկեղիստ հոգերի, նաև այլ հիվանդություններից։ Դա այդպես է, մենք ուզենք չուզենք էկոլոգիայից, մեր մոտ էկոլոգիան բավականին վատ վիճակում է, եւ ես դա համարում եմ հանցագործություն։ Իսկ այսօր ես ձեզ ասեցի, օրենքով սահմանված արել եմ լավագույն լուծումը։ Ես իր սեփականությունը այդ կառուցապատողի վերածել եմ համայնքային սեփականության։ Դրանից լավ լուծում էս պայն գոյություն չունի։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Ճիշտ ասած չգիտեմ, անկեղծ եմ ասում, 437-ի մեջ կա թե ոչ, դա իսկապես չեմ կարող ասել։ Այդ 437-ը դարձել է նաև 500 քանից, միգուցե այդտեղ կա, չեմ կարող ասել, բայց նաև այդ ծառերին անդրադառնալիս նորից կասեմ, կարող եմ նաև ծառերին անդրադառնալ, որ իհարկե նաև Քրիստինե կարողնային փոխանցեմ անպայման խոսքը, որ իր որպես մասնագետ խոսքը ասի, ինչը կապված է ծառերի հետ։ Նախ ասեմ, որ իմ կողմից հստակ պայման է դրվել կառուցվելու ժամանակ, որ կառույցը պետք է լինի պարտադիր թեթև կոնստրուկցիաներով, անկախտենից որ ինքը համայնքային է, մերն է լինելու վաղը, այդ շենքը մերն է լինելու, բայց այնուամենայնիվ որպես օգտագործող եւ որպես ուրակին համահունչ ինքը պետք է լինի բացարձակ թեթև կոնստրուկցիաներով եւ ոչ թե ծառ, այլ թուփ չպետք է տուժի այդ կառուցապատման պատճառով։ Սա հստակ իմ կողմից հենց սկզբից դրվել է։ Հիմա գնում ենք առաջ։ Հարց է կանգնում, ես ձեզ ընթացքն եմ ասում, որ պետք է գնահատել այդ ծառերը, դրա մասին նույնիսկ քրիստոնե կարներն են խոսի, բայց արդյոք կենսունակ են այդ ծառերը թե ոչ, եւ ի՞նչ նպատակահարմարություն կա, եթե այդ ծառերի տեղը այլ ավելի մեծ քանակությամբ եւ ավելի որակով կամ կենսունակ ոչ կենսունակ ծառեր տնկելու մասին։ Դրա համար գոյություն ունեն մասնագետներ։ Եվ մասնագետներին հստակ դրվել է առաջադրանք գնահատել այդ ծառերի կենսունակությունը եւ գնահատել այդ ծառերը փոխարինելու, այդ շատ կարեւոր է բառը։ Եվ որոշման մեջ էլ է փոխարինել։ Փոխարինելու այլ ծառատեսակներով ավելի օգտակար, ավելի առողջ եւ ավելի քաղաքային այդ միջավայրին համահունչ։ Այդ հարցը դրվել է եւ մասնագետները միանշանակ նշել են, այսինքն եւ մեր կանաչապատման հոգի տնօրենը, եւ այնտեղ աշխատող մասնագետները, եւ հետագայում արդեն մեր վարչությունը, եւ առաջին փոխքաղաքապետը, որը դրա կուրատորն է, այսինքն բոլորը իրենց նա կա այդ բանը, արձանագրությունը կա, կարծիքը մասնագիտական, եւ բոլորը իրենց ստորագրությունը դրել են եւ հավաստիացել են, որ դա այդպես է, որ այո, այդ ծառերը փոխարինման ենթակա են, այսինքն կարող են փոխարինվել, որը ավելի օգուտ կտա եւ այդ պուրակին, եւ բնապահպանությանը։ Հիմա այստեղ ամենակարևորն է, դա շատ կարևոր է։ Մենք ինչի համար ենք եկել այստեղ աշխատելու։ Եթե մենք եկել ենք ուղղակի ձևական ցույց տանք, որ աշխատում ենք, իդեալական, ամենալավը ինձ համար գիտեք ինչն էր, ոչ մի բանին ձեռք չտայի։ Ասի, ոնց կա, թող մնա։ Իրաննա չէ եղել այդ գույքը, իր սեփական, թող մնա իր սեփականությունը։ Ծառերը մեջ նա, ծառերը արդեն 2002 թվականից փչանում են մինչև այսօր։ Ինչի՞, որովհետև եթե ծառը մի մասը մեջ ներսն է շինության, մի մասը դուրս է, ձմեռները այստեղ տաք է մաքսիմալ, դուրսը մաքսիմալ ցուրտ, եւ այդ ծառը սկսում է մահանալ։ Ինքը չի կարող ապրել, եւ 2018 տարի այդ ծառը այդ շինության մեջ մահացել է քիչ-քիչ մահացել է, եկել է այդ վիճակին։ Ես կարող եմ ասել, գիտեք ինչ կա, դե ոչինչ, թող մնա, ես ինչ գործ ունեմ, իր սեփականությունն է, այդ ծառն է մեջ, նա ոչինչ որ մահանում է, ոչինչ որ կարող է մեկի գլխին ընկնի, թող մնա, այս հավաքույտը չէր լինի, այս խոսակցությունը չէր լինի, ոչ մի բան չէր լինի, հա ես էլ հանգիստ իմ համար կապրեի։ Եթե ես եկել եմ ստեղ հանգիստ ապրելու, ուրեմն ես սխալ եմ եկել։ Ես հանգիստ ապրում եմ միջև ստեղ գալ, ես այնքան հանգիստ եմ ապրում, արգելներս։ Ասեմ ավելին, ես տանում եմ ստեղ 429,000 դրամ, 429,000 դրամ։
Սա մոտավորապես 5-ից 10%-ն է կազմում իմ առաջվա ստացած գումարների։ 5-ից 10%-ը։ Այս ես չեմ ստանում պարգևավճար։ Հարգելի՛ս, հենց այդ այդ նետես չեմ ստանում, ոչ մի բան չեմ ստանում, ստանում եմ ամեն ամիս 429,000, այդ մի քանի ամիս որ 429,000 եմ ստանում, միջավայրը ստանում է 408,000։ Չի գիտեմ ինչ փոխվա օրենքների մեջ, այդ 408-ը դարձել է 429,000, հիմա քեֆ եմ անում։ Այդ էլ պետք է բյուջե փոխանցեմ։ Ասեմ, ես ստանում եմ 400, չէ, չի գալիս, եղբայր։ Սա էլ ուզում եք բաց խոսենք, եկեք բաց խոսենք։ Չէ, ես պետք է էդ էլ ասել, էլի, որովհետև ես ստեղ խոսքը հանգիստ ու ոչ հանգիստ ապրելու մասին է։ Իմ գործարանը, հարգելիներս, էդ ես եմ։ Ես ոչ ցեխ ունեմ, որ ինքնան կոշիկա կարում, ոչ բաների գործարան ունեմ, իմ գործարանը ես եմ։ Ես պետք է աշխատեմ, ինքս ֆիլմեր ստեղծեմ, հոլովակներ ստեղծեմ, պրոյեկտներ ստեղծեմ, մասնակցեմ այդ ամեն ինչի մեջ, որ գումար աշխատեմ։ Ես փակել եմ բոլոր իմ եկամուտները, ինչ գալիս է։ Բացի մի քանի հեղինակային իրավունքի բանն է, որը ինչ որ գալիս է տարբերտես, դա եւ եկել եմ 429,000-ով աշխատելու։ Ինչի՞ եմ եկես, ինչի՞ ես քան երկարացրեց, որ պարզ դառնա։ Եթե ես եկել եմ ստեղ ոչինչ չանելու, ցանրը տանեմ, կգնամ հետ, հանգիստ կապրեմ, կաշխատեմ, շատ փող կաշխատեմ, կներեք, որ այսպես եմ ասում, արդար։ Էլի սիրված կլինեմ ժողովրդի կողմից, էլի հաճույքով կանեմ իմ աշխատանքը, որովհետև ես մենակ ժպիտ եմ պարգևել, ուրախություն եմ բերել մարդկանց տները, ու հանգիստ կապրեմ։ Բայց ես եթե եկել եմ ստեղ ոչ մի բան չանելու, այսինքն այդպես չի, ուրեմն նշանակում է ես եկել եմ ստեղ մի բան անեմ, ուրեմն նշանակում է, այո, ես ավելի լավ ես հավաքվենք ստեղ, խոսանք, բանավիճենք, եւ այլն, բայց արած լինեմ, ես ասեմ, որ գիտեք ինչ կա, Մաշտոցի պուրակային ժամանակ, որ մենք հաղթել ենք, այդ հաղթանակը կիսատ է մնացել, որովհետեւ այդ կաֆեն հենց այնտեղ է, այդ կաֆեն ինչ որ մեկինն է, ու իր սեփականությունը միշտ ամբողջ կյանք մնալու է իր սեփականությունը, որտեղ սահմանադրության ամենագլխավոր կետերից է այդ սեփականությունը մարդկանց։ Ես առաջ եմ տանում մեր հաղթանակը, ես ասում եմ, ոչ, սա էլ պետք է հանենք, դարձնենք համայնքային սեփականություն։ Ես շատ կարևոր է, եւ դրա համար այդ որոշումը, հետ վերադառնալով ծառերին, այդ որոշումը կայացվել է, որ ծառերը եկեք կամ թողենք, ասում են, շարից փորձանքից թողնա, ոչինչ որ մահանում են, կամ արդեն մահացած են, կամ չգիտեմ, այսինքն կամ արդեն կենսունակ են, չգիտեմ, կամ ոչինչ, թող մնա, ոչ 2002 թվականից մնացել է 18 տարի, թող մի 5 տարի էլ մնա, էլի։ Հա ինքնակ, երբ որ կնգնի, ասենք, նայեք ինքնան ընկավ։ Բայց ես ազնիվ եմ գտնվելու, եւ ձեր հետ, եւ բոլորի հետ։ Ես գնում եմ առաջ, եթե ես մասնագետները ինձ ասում են, պարոն քաղաքապետ ջան, այս ծառերը կենսունակ չեն, եւ շատ ավելա որ սրանք փոխարինում են այլ ծառերով, ես փորձում եմ հարցը լուծել, ոչ թե գցել, ասել, լավ, մյուս քաղաքապետից գլխացավանքը թող լինի, ինչ եմ ես զբաղվում սրանով։ Եթե Քրիստինե Կարենային խոսքը տան, կարող է ծառերի մասին երկու բան ասել, որ այս թեման համարենք համապարփակ որպես պատասխանված։ Կարող եք ընդհանուր էլ անցնել, բացի այնից, որ ավելի։ Իհարկե։ Ես նախ մի փոքր կուզենամ ներկայացնեմ առհասարակ Երևանի կանաչապատման խնդիրները, մեր անելիքները եւ մեր շատ լուրջ մարտահրավերները։ Մի փոքր պատմական ակնարկանեմ, որ Երևանի կանաչապատումը սկսվել է 1920 թվականներից որպես կանաչապատում մշակույթ քաղաքաշինական, եւ խորհրդային միության ժամանակ տարիներին մենք ունեցել ենք բավականին լավ արդյունքներ, եւ մեր լանջերի կանաչապատման այդ լրջագույն գործընթացը, որ իրականացվեց, դա 30-ական թվականներին իրականացված գործընթացը, որը քաղաքի համար ուներ շատ մեծ կարեւորություն, որովհետեւ քաղաքը գտնվում է գոհավորության մեջ, եւ մեզ անհրաժեշտ է անպայման օդի աերացիայի ճիշտ, ուրեմն, ուղղություն, որ լանջերից մաքուր սառցված օդը գա դեպի քաղաքի կենտրոն, եւ ինքնամաքրման գործընթացները իրականանան այնպես, ինչպես որ հարկն է։ Համաշխարհային նույնիսկ պատերազմի ժամանակ մենք պահել ենք այդ լանջերը, եւ մեր մասնագետները ձեռքով մշակել են, և ոչ մի կորուստ մենք չենք ունեցել, ցավոք սրտի 90-ական թվականներին, դուք գիտեք, որ մենք կորցրեցինք մեր լանջերը, և այսօր ունենք բավականին լուրջ խնդիրներ։ Ասեմ, որ կանաչապատումը, ամենակարևոր դերը, որ կանաչապատումը պետք է կատարի,
դա նրա առողջապահական ֆունկցիան է, որովհետև քաղաքում ապահովել միջավայր մարդու համար, որ նրա առողջությունը երբևիցե չխաթարվի եւ նրա հոգեկան վիճակը ապահոված լինի, եւ եթե դուք լինում եք եվրոպական երկրներում, առաջինը ինչ որ ձեր ուշադրությունը գրավում է, դա նրանց խնամված կանաչ այդ զանգվածներն են, որոնք մեր հոգեհուզականի վրա մի կողմից ունեն դրական ազդեցություն եւ իհարկե կատարում են սանիտարահիգենիկ լրջագույն ֆունկցիա։ Այսօր մենք Երևանում ունենք բավականին լուրջ խնդիր, որը ծագելա մի մեթոդիկ իրարման հետևանքով, քանի որ քաղաքը եղել է շատ փոշոտ եւ բոլոր ծառերը այդպիսի փոշոտ միջավայրում աճել չեն կարող։ Մասնագետները ընտրել են մի ծառատեսակ, թեղու մասին է խոսքը գնում, որը ունի շատ բարձր սանիտարական հատկանիշներ, որովհետև մակերեսը տերևի խորթու բորթա եւ մեծ քանակով այդ մակերեսը կա։ Եվ այդ մակերեսը կլանում է մեծ քանակով փոշի։ Օգտագործվել է այս ծառատեսակը նաեւ մեր լանջերում։ Բայց այն ժամանակ մասնագետները արել են հետեւյալը, որ հիմա մենք դնում ենք թեղին, որի կյանքի տևողությունը քաղաքային պայմաններում ընդամենը 40-ից 50 տարի է, եւ հետո փոխարինում ենք թանկարժեք ծառատեսակներով, որոնք կարող են աճել միայն միկրոկլիմայական նորմալ բարեհարմար պայմաններում, եւ երկրորդ շարքով փոփոխությունները արվել են տեղեր կամ որտեղից հանվելա թեղին, քաղաքի կենտրոնական մասից 80-ական թվականներին հանվելա ակացիան, որովհետև շատ հիվանդացող ծառա եւ կարիք կար անընդհատ պեստիցիդների օգտագործման, եւ մենք չենք կարող հիմա թեղու այս վիճակում, բոլորը տեսնում եք տերևների այդ ցանցային նրա վիճակը, մի կողմից միջատների գրոհը, որը պայմանավորված է նրանով, որ մոտավորապես 20 տարի ծառերի նկատմամբ շատ սխալ մեթոդաբանություն է կիրառվել խորեթի ձևով, որը բերել է ծառերի դիմադրողականության կտրուկ անկմանը, եւ այսօր մենք ամբողջ քաղաքում ունենք մի հատ խնդիր, որը ունի երկու սկզբնապատճառ։ Առաջինը, որ թեղիները սպառել են իրենց կենսունակության տարիքը, մենք ինչքան էլ ուզենանք, մարդը չի կարող ապրել 100 տարից ավել, նրա հնարավորությունները այդքան են։ Եվ իսկ եթե անդրադառնանք նաև մաշտոցի պուրակին, մաշտոցի պուրակում թեղին որպես ծառատեսակ առհասարակ պետքա չլինի, որտեղ այնտեղ դրված է ազնվական սոսին, որը ապրում է բնության մեջ մոտավորապես 2000 տարի, իսկ քաղաքային պայմաններում նա ապրում է մոտավորապես 800-ից 700 տարի, նայած թե ինչ պայմանում կլինի, եթե պուրակում է, մի տևողություն ունի, եթե փողոցում է, մի տևողություն ունի, որովհետև բոլոր այդ անտրոպոգեն գործոնները, նրանք ազդում են ոչ միայն մարդու առողջության վրա, նրանք ազդում են նաև բույսերի կենսունակության վրա։ Եվ այսօր մենք այդ խնդիրը ունենք։ Եվ դրա համար, երբ որ պուրակում մենք գնացինք եւ այդ գնահատականը տվեցինք, ինչ ենք մենք անում այս ծառերի հետ, նախ պուրակից մենք հեռացնելու ենք միանշանակ ժամանակի ընթացքում բոլոր թեղիները, եւ դա վերաբերում թեղիները, դա վերաբերում ոչ թե մենակ պուրակին, մենք հեռացնելու ենք ամբողջ քաղաքում, որովհետեւ առաջինը, մի վարքյան ես կվերջացնեմ, բոլոր հարցերին կպատասխանեմ, առաջինը, որովհետև կյանքի տևողությունն արդեն վերջանում, եւ երկրորդը, որովհետև մենք ունենք ամբողջ քաղաքում զանգվածային թեղու տերևակրով, ուրեմն վնասում ծառերի, այդ վնասատուի շատ մեծ քանակով, որի դեմ մենք պայքարել չենք կարող։ Այս տարի մենք արել ենք 3 սրսկում ամբողջ քաղաքում եւ բակային տարածքներում, բայց մենք չենք կարողանում հասնենք այն արդյունքին, որը պետքա, որովհետեւ երկար տարիներ էս գործընթացները չեն արվել նենց ոնց որ պետքա, եւ միջատը ակտիվանում է, նրա գրոհը ավելի ուժեղ է, իսկ ծառը ռեսուրս չունի, որ կարողանա պայքարի։ Եւ տեսեք ինչ է ստացվում, ստացվում է, որ մենք ունենք թեղի, եւ եթե դուք տերևներին նայում եք ամբողջությամբ ծակված, այսինքն ֆոտոսինթետիկ մակերեսը, որ պետքա մեր համար թթվածին սինթեզի, մոտավորապես 5 անգամ ավելի փոքր է, քան թե կլիներ, եթե ծառը չլիներ վնասված։ Եվ ստացվում է, որ մենք ունենք այդ կանաչ ֆիլտրը, բայց ֆունկցիան չի կատարում։ Երևանում մենք ունենք շատ լուրջ կանաչապատման բացեր պայմանավորված ապահովության հարցով։ Եթե ընդհանուր օգտագործման կանաչ տարածքները քաղաքային միջավայրում կազմում են 10%, 20%-ից ավելի քիչ քաղաքի ընդհանուր ծավալի, ազգաբնակչության մոտ սկսվում են խնդիրներ առողջության հետ կապված, ինչը պայմանավորված է թթվասնային քաղցով եւ արտանետումների այդ ոչ ճիշտ, ուրեմն, չեզոգացմամբ։ Մենք Երևանում
ունենք բավականին լուրջ հարցեր պայմանավորված առողջական վիճակով, չարորակնորագույացումների բարձր ցուցանիշ, շնչառական համակարգի հիվանդությունների, ալերգիկ հիվանդությունների, ես նշում եմ այն հիվանդությունների խումբը, որոնք պայմանավորված են հենց էկոլոգիական գործոններով։ Եվ դրանով պայմանավորված, սա էլ շատ լավ առիթ հանդիսացա, որ ես կարողացա այս խնդիրը թեղների հետ կապված ձեզ ներկայացնեմ, որ մենք պետք է որոշում կայացնենք և խոսենք մեր ազգաբնակչության հետ բացատրելով, որ հարգելիներս, գործընթացը ծառերի փոփոխման ամբողջ աշխարհում կիրառվում է։ Դա այնպես չի, որ Երևանը առաջին անգամ որոշել է իր ծառերը փոխի։ Ես խոսել եմ գերմանացի մեր կոլեգաների հետ, որ հասկանան ոնց են անում առաջադեմ երկրները, և նրանք մեզ ցույց են տվել իրանց մոտ, նրանք վերցնում են փողոց, ամբողջ փողոցում հանում են այդ ծառերը, պատրաստում են բնաբաժակները, նոր հողախառնուրդներ են անում, և գարնանը խոշոր, ուրեմն ծառերով, խոշոր ծառերով արդեն ձևավորված եսի նկատի ունեմ, որոնց տրամագիծը մոտավորապես 10-15 սանտիմետր, բարձրությունը 4-5 մետր, նրանք փոխում են ծառերը իրանց մոտ, հիմնականում դա լորենին է, դա իրանց հիմնական ուրեմն պարոդան է, հա, մենք մեր մոտ, այնտեղ, որտեղ հնարավոր կլինի և փողոցի հնարավորությունները թույլ կտան, փոխելու ենք դնենք պլատան, փոխելու ենք դնենք սաֆորա, որը Երևանում այս երկու ծառն էլ, որի մասին ես խոսեցի, շատ բարձր սանիտարական հատկանիշներ ունեն, ունեն տերևների շատ հետաքրքիր դասավորվածություն, հետաքրքիր եսի նկատի ունեմ սանիտարահիգենիկ առումով, որովհետև կլանում են անհամեմատ մեծ քանակով եւ փոշի, եւ ուրեմն մնացած էլեմենտները, ազոտի օքսիդ եւ այլն եւ այլն, եւ հետո միասին ունեն շատ գեղեցիկ դեկորատիվ էսթետիկ էֆեկտ եւ միկրոկլիմայական ցուցանիշները միջավայրի կարգավոր են արտակարգ, այսինքն ջերմաստիճան, խոնավություն, երբ որ դու կանգնած եք թեղու տակ և կողքը կա պլատան, եթե դու կանգնեք պլատանի տակ, ձեր բարեհարմարությունը կլինի ավելի լավ, որովհետև պլատանի տերևի դասավորությունը հենց հարավային երկրներում աճելու այդ մեր տրադիցիոն բույսն է։ Եվ մենք պետք է կիրառենք ինչքան հնարավոր է շատ, որովհետև նախ քաղաքը դա մեծ տնտեսություն է, և այսօր տեսեք չեն մտածել, որ թեղին 40 տարի հետո իրանք չեն լինի, պետք է հանել և կլինեն այս խնդիրները, բայց պլատանը 40 տարի հետո պետք չի հանել։ Դուք հիմա բոլորդ նշում եք, որ հաստաբուն ծառեր են հեռացրել, հաստաբուն պլատանը և հաստաբուն թեղին, դա երկու տարբեր ծառեր են, ծառը, որը ապրում է 1000 տարի, նրա բունը և թեղու բունը, և երբ որ գնահատականը մենք տվել ենք այդ ծառի, միանշանակ ամեն ինչ գնահատվել է, ծառերի արմատային համակարգը ունի սարսափելի կորուստներ, ծառը չի կարող վերականգնվել, երբ որ նա ունի այդպիսի վնասումներ, ծառի բունը ունի կեղևի լուրջ ուրեմն վերքեր, որոնք նորից ինֆեկցիայի ներթափանցման ուրեմն բան են, ուղիներ են, հա, եթե մենք խոսում ենք բունի վրա ինչ էլ պրոբլեմներ կային, կար ուրեմն ջրգողություն, իսկ եթե կա ծառի վրա այդ հեղուկի հոսքը, դա նշանակում է մանրեայինը, ջրգողությունը, դա խոսում է նրա մասին, որ ծառը միանշանակ ենթակայ է հեռացման, հատման, մենք չենք պահում այս ծառերը, որովհետև այդ ծառը դառնում է պատճառ տարածքում գտնվող ծառերի ախտարվան համար։ Եթե խոսում ենք սաղարթի մասին, սաղարթը անցել է մի քանի անգամ խորը ետ։ Խորը ետը դա աշխարհում ամենա անթույլատրելի տարբերակն է բնության համար, որովհետև դուք հանում եք տերևների ամբողջ մակերեսը, և ծառը տերևներում է սինտեզը գնում շաքարների, ծառը մնում է առանց սննդի, և այսինքն ստրես է տանում, և եթե պետք է ապրեր 50 տարի, հիմա ապրելու է 25, այս ծառերի վրա բազմակի անգամ կիրառած դոպինգ կա, սաղարթը չունի բացարձակ ոչ մի դեկորատիվ էֆեկտ, և այ այս ամեն ինչով ուղղակի, որ մեր ազգաբնակչությունը ասի, ծառերը կանգուն են, ոչ ոք ձեռք չի տվել, ես չեմ գտնում, որ դա մասնագիտական մոտեցում է, որովհետև եթե դուք չեք լսում ծառի տառապանքի ձայնը, դա չի նշանակում, որ դա չկա։ Գիտական աշխատանքներ կան, որոնք փաստում են, որ ծառերը ունեն կոմունիկացիա, նրանք իրար հետ շփվում են, նրանք կիսվում են սննդարար նյութերով, նրանք իրար ապահովում են, նրանք իրար զգուշացնում են միջատների գրոհի մասին, և սպիտակուցներ են սինտեզվում, որոնք հնարավորություն չեն տալիս միջատին կպնել, կենդանուն ուտել և այլն և այլն, այսինքն սրանք կենդանի մատերիա են, և որոշումը, որը կայացվել է, կայացվել է ոչ թե քաղաքաշինական նպատակներից ելնելով, այլ առաջին հերթին ծառերի մասին հոգ տանելով, որովհետև դուք չեք կարող թույլ տալ, որ շունը ցավից ոռնում է, դուք ասեք թող ինքը ոռնա, ոչինչ, ամեն ինչ կարգին է, զատո ինքը ստեղ է, մենք տեսնում ենք իրան,
մենք պետք է մարդասիրական մոտեցում էլ ցույց տանք նաև ծառերին։ Եվ այն ծառերը, որոնք պետք է փոփոխվեն, մենք ունենք պայմանավորվածություն, որ դրանք լինելու են խոշորաբուն ծառեր, մոտավորապես 10-ից 15 սանտիմետր տրամագծով, կոնկրետ արմատային համակարգ ցուցված, ինչպիսին պետք է լինի, կոնկրետ չափի սաղարթ, արմատավզիկից միջև սաղարթը, ուրեմն բարձրություն, եւ 3 տարվա երաշխիք, որ եթե բույսը փչանում է, այդ 9 սոսուց ինչ որ մեկը, ուրեմն կարծապատողի հաշվին դա փոփոխվելու է, եւ մեզ հանձնելու են 3 տարի հետո արտակարգ վիճակում սոսիներ, որոնք անհամեմատ են այս թեղիների հետ։ Եվ մի բան էլ կուզենամ ավելացնեմ, իմ համար ամենաանընդունելին, երբ որ ես մոտեցա եւ տեսա, որ սաղարթի վրա ամբողջ սաղարթից 100% անոց, երևի 15% երկու ճյուղ հանվածա դուրս, մեկը կոտրած, մյուսը կանգուն, որը իմ համար ապացույցն էր վանդալիզմի, ինչի ունակա մարդը, որովհետև ինչպես նշեց քաղաքապետը, շատ ճիշտ, կանաչապատումը եւ ծառերը, նրանք կենթանի են եւ չի կարող լինել այդպիսի դիսոնանս ձմռան շրջանում, կաֆեի ներսում 21 աստիճան, իսկ դրսում -15, եւ ո՞նց պետք է հյութաշարժություն եւ այլն այդ բոլոր գործընթացները իրականանան։ Ծառի մահը դա տարիներով տևող process է, եւ դա տևելա տարիներ։ Դա մենք արձանագրել ենք ուղղակի այն փաստը, որը որ մենք ստացել ենք, ընդհանրապես կանգնացրել ենք։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, խնդրեմ Թերթեյեմ Անի Գևորգյան, նախ ուզում եմ Արթուր Մերչյանի հետ կապված հարցնել, արդյոք նա շարունակում է պաշտոնավարել, թե ազատման դիմում է գրել, մամուլում այդպիսի տեղեկություն կար, նրա աշխատանքից ընդհանուր առմամբ գոհ թե չէ, որովհետև նշվում էր, որ ըստ էության իր խոստումները քաղաքաշինության հետ կապված չի կատարել, եւ երկրորդ հարցը պարզապես պարզաբանում, այսինքն Մաշտոցի Պուրակի 4 ծառերը հատվել են, որովհետև դրանք այլևս կենսունակ չէին, մահանում էին եւ այսպես տանջանքներից են ազատել ծառերին, ինձ մոտ վերջին խոսքից այդպիսի տպավորություն ստեղծվեց, եւ հաջորդ հարցս վերաբերում է նաեւ Ֆիրդուսի կառուցապատմանը, որովհետեւ գիտենք, որ Transparency-ին հաղորդում է ներկայացրել այս մասով, նշելով, որ 2007 թվականից այսպես է մեկնարկած ռիսկային գործընթացները, այդ թվում նաեւ կոռուպցիոն գործընթացները այսօր էլ շարունակվում են, նոր թափով շարունակվում են նաեւ 2018-ից հետո։ Ծառերի մասով կարծում եք, իսկ կարենան համապարփակ պատասխան տվեց, ես միևնույն է խոսքը փոխանցելու եմ, նույն բանը ասի, կարծում պատասխանը հնչել է, կապված պարոն Մեշյանի հետ, պարոն Մեշյանը ի սկզբանե, երբ գալիս է եւ հենց ի սկզբի ասուլիստերում, եթե դուք ուշադիր եղել եք, ասել է, որ նա գալիս է, որ մոտավորապես 2 տարի ժամկետով, հա, եւ բնականաբար այդ 2 տարին արդեն մոտենում է իր ավարտին, եւ շատ բնական է, որ այդ մարդը, ինչպես եւ հենց սկզբից ասել է, պարոն Մեշյանը իմ կողմից շատ հարգված եւ մեր բոլորի կողմից շատ հարգված, ինքը մնում է այդ իր խոստման շրջանակներում։ Ասում են սեփական դիմումի համաձայն հրաժարական։ Դե բայց այդ մարդը ի սկզբանե ասել է, որ ես գալիս եմ, մոտավորապես 2 տարի աշխատեմ, միասին աշխատենք եւ այնուհետեւ անդրադառնամ իմ գործերին։ Բնական է, որ այդ մարդը, երբ որ հեռանա, պետք է իր սեփական դիմումի համաձայն հեռանա, ոչ թե այլ ինչ որ պատճառով։ Իսկ զբանը այսօր պաշտոնավարում է պարոն Մեշյանը, երբ որ կգա ժամանակը, կդրա մասին կհայտարարվի։ Եթե խնդիր չկա եւ գաղտնիք չկա եւ ոչ մի ինչ որ բան չկա, իր պաշտոնավարման հենց առաջի օրերից ասուլիստներից մեկի ժամանակ հատուկ հայտարարել է, որ այսօրը որ կա, ոչ մի հարց չառաջանա։ Շնորհակալություն, նա Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Ֆիրդուսի հետ կապված հարցին, այն հարցադրումները, ինչ որ կոռուպցիոն, չգիտեմ ինչ, կներեք դա ոնց որ թե ՀԿՑ-ի կամ ԱԱԾ-ի կամ ասուլիսի ժամանակ կհարցնեք համապատասխան մարմիններին, մենք այդ մարմինը չենք։ Երկրորդը, դա պետական ծրագիր է եւ նույնպես այդ Ֆիրդուսի հետ կապված բոլոր հարցերը կխնդրեմ կառավարության հետ բոլոր մանրամասները իրենց հետ, որովհետեւ սա մաքուր պետական ծրագիր է եւ պետությունը իրականացնում այս ծրագիրը։ Շնորհակալություն։ Լիազորությունը տրված է ընդհանրապես այդ կառավարության որոշման կատարման։ Ոքի կառավարությունը դեռ որևէ հայտ չի ստացել։ Նաև հայտել չենք ստացել։ Նարեկ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նարեկ Կիրակոսյան, Factor TV։ Ինձ հետաքրքրում է ծառերը ո՞նց են անկենսունակ դարձել, որ ասում էին անկենսունակ է, տանջվում էին, պետք է իրենց
ձայնը ցավը, հայ ցավի ձայնը լսենք եւ հատենք, որ չտանջվեն։ Շինարարության արդյունքում են ոչ կենսունակ դարձել, թե մինչև այդ են ոչ կենսունակ, եւ արդյոք քաղաքապետարանը պատրաստվում է պարզել այս Դավիթ Վանուս ՍՊ-ի գործնեության արդյունքում է այն դարձել ոչ կենսունակ, եւ եթե պարզվի, որ այդպես է, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը ինչ պատժի է, այսպես ինչ վարչական տուժի է ենթարկվելու, եւ պարոն քաղաքապետ, որ ասում եք ժամանակավոր կոնստրուկցիաներով է շինարարությունը, բայց այնտեղ ցեմեն բիտոնով պատ են շարում, դա արդյոք կարելի է, թե ոչ։ Շատ շնորհակալ եմ, վերջի հարցից գամ, ժամանակավոր կառույց այդպեսի արդարություն չի եղել, եղել է թեթև կոնստրուկցիաներով կառույց, այո, թեթև կոնստրուկցիաներով պետք է լինի, եւ շեղել են շեղումներ, ինչի համար ասեցի 4 արձանագրություն, ասում Փարք Աստուծուն միջև այսօրվա ասուլիսն է եղել եւ միջև ընդհանրապես այս խոսակցությունները եղել է փետրվարին, եղել է մայիսին, եղել է հուլիսի սկիզբ եւ եղել է հուլիսի կեսերին։ Եվ դրա շրջանակներում արդեն հենց շեղումները նկատել են, նաեւ հիմա գնահատման խնդիր կա, շեղումները քանի տոկոս են կազմում։ Եվ եթե տոկոսը բարձր է, օրենքը նաեւ թույլ է տալիս մինչև շինթույլտվության կասեցում մենք գնանք առաջ։ Սա այսպես կապոտ ծառերի է, դեպ ես այն ինչ որ ես գիտեմ ասեմ, 2002 թվականից այդ ծառերը կեսը ներս են, կեսը դուրս է, այդքանը, ոչ շատ մասնագիտական, ինձ իրավունք էլ չեմ վերապահի Տիկին Վարդանյանի մոտա շատ արտահայտվեմ մասնագիտական մասով, բայց վստահաբար այդքանը գիտեմ, որ 18 տարվա մեջ եթե կեսը ներս նա, կեսը դուրս է, բնականաբար շատ մեծ վնաս է հասցում, մնացածը արդեն Տիկին Վարդանյանը կարծում եմ։ Եկեք Տիկին Վարդանյան, մեկ ճշտող հարց, բան քաղաքապետ, այսինքն ֆիքսել ենք, հա, որ իրենք թեթև կոնստրուկցիաների փոխարեն ցեմենտ բետոնով շինարարություն են արել, դուգանել ենք եւ թողել ենք շարունակի գործունեությունը, ճիշտ հասկացա։ Եթե ուզում եք սուղ մասնագիտական ձեզ բացատրեմ, ապա պետք է պարոն Դարփինյանին դիմեք, նա ձեզ մասնագիտորեն ամեն կետը կասի։ Ես ասում եմ, որ շեղումներ են եղել շինթույլտվությունից եւ այդ շեղումները արձանագրվել են, տուգանք է լինելու, բացի դրանից վարույթ է սկսում, որպեսզի հասկանանք շեղումները քանի տոկոս է։ Ավելի մանրամասն, եթե ուզում եք նույնիսկ կմոտենաք մեր օգտագործման եւ վերահսկողության վարչության պետին, պարոն Դարփինյան ինքը կարող է արդեն ասել։ Շնորհակալ եմ։ Այս պահին կասեցում է գնում, այսինքն դա ինչ որ ընթացք է, այս են որ սկզբից ասի օրենքով, դժվար է, այսպես չեն կարող գնալ ասել, վերջ, ստոպ դուր։ Ուզում ենք, բայց չի ստացվում, որովհետև քիչո պետք է ուղարկենք, ինքը պետքա ծանուցվի, հետո այդ ծանուցումը հետ գա, գա այդ նիստին, այսինքն ինչ որ process է անցնում, որը նորից եմ ասում, շատ հաճախ երկարում է, որովհետև ամեն կրպակ հիմա ունի մեծ խումբ իրավաբանական։ Արամ, խնդրեմ, հայկական երկրորդ։ Արամ Գրիգորյան, հայկական երկրորդ հերոստալիկ, պարոն քաղաքապետ, այ հնարավոր չէ արդյոք, ես չեմ ասում ամեն սարի համար այսպես հավաքվեն բացատրություն տային, բայց հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ ինչ որ բացատրություն լինի, այ հիմա որ ասում են, որ թեղիները պիտի հանվեն, մենք էլ մեր հանրությանը կբացատրենք, մարդիկ կհասկանան, որ այդ ծառը լուրջ խնդիր ուներ, ու ես անձամբ ուզում եի նաև հարցնել, մենք իրավունք ունենք, մենք ինքներս էլ կտրենք, որովհետև անձամբ մեր բակերում կան այդպիսի ծառեր, բայց վախենում ենք կտրենք, իսկապես այդ վիճակն էլ ավելի վատ վիճակ է չտուգանվելու համար, բայց հիմա աղմուկը բարձրացել է, նոր ենք այս մասին բացատրություն տալիս, իրազեկում, արդյոք նման դեպքերը ուշացած չեն լինի, այլ եմ ասում ամեն ծառի համար չէ, բայց հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերի դեպքում արդյոք մի հատ մասնագիտական քննարկում լինի լրագրողների միջոցով, ասենք որ այս հարցը չլինի։ Երկրորդ հարցը, որ դուք ասացիք, իրավաբանները ասենք գիշեր ու զոր աշխատում են, բայց մեծ մասամբ պարտվում են, հիմա իրանց փաստաբաններն են լավը, թե մեր իրավաբաններն են վատը, եւ երկրորդը, որ նայում ես, ոնց որ պետական մեղադրանքները ընց են կառուցվում, որ այդ ապօրինությունների դեմ պայքարը կարծես թե ոնց որ հատուկ գնա պարտվողական, դա նույնն է, ընց հնարավոր չի անել, որ այդ մարդկանց այն ժամանակվա, չգիտեմ, կադաստրի պետը, որ սեփական աշնորել այ օրինակներով կարամ ասեմ, տարածքը ասենց տվել է առաջ, հիմա էլ վերելա, չգիտեմ ինչ էր, լավ, հնարավոր չի ինչ որ մի ձևով վերանայել այդ հարցերը, թե եթե սեփականության թուղթ ունեն, բրծա, վերջ։ Նախ վերջից սկսեմ։ Ցավոք սրտի ես ասեցի, այս պահին օրենքները եւ իրավական կարգավորումները այնպիսին են, նախ սեփականության իրավունքը ամենակարևոր իրավունքներից մեկն է։ Եթե մենք սկսենք սեփական իրավունքի հետ խախ անել, սա պետության համար լուրջ հարված կլինի։
պետության, որովհետև այլևս ոչ մի արդ երկրից, ոչ մի ներդրող գործ չի ունենա Հայաստանի հետ, որովհետև կասի եղբայր, ես որ մի օր բանա, կարող ա վաղը մի բան կառուցեմ, ասեն չէ, մեկ էլ հոպ, ես քոնը չի։ Ժողովուրդ, այս շատ կարևոր է, այսինքն սա ոչ թե միայն ներքին հարց է, նաև արտաքին հարց է։ Եվ սեփականության իրավունքը ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում ամենակարևորագույն իրավունքներից մեկը, մեկն է, որը պաշտպանում է պետությունը։ Հիմա այդ ուրիշ հարց, թե սեփականությունը ումն է։ Դրա համար հատուկ օրենքներ են ընդունվել, գիտեք, այդ նաև վերանայել է սեփականությունը, ոնց է այդ մարդունը դարձել եւ այլն, որ կարողանանք ճիշտ հասկանանք, ապուրին օրինականա եւ ինչ որ լծակ լինի։ Բայց երբ որպեսի հետգամ բան։ Եվ այո, այստեղ ոչ թե լավ կամ վատ աշխատելու մասին է խոսքը, չէ, ուղղակի կարգավորումներն են, այնպես ավելի պինդ է այն մարդը, ով սեփականության իրավունք ունի։ Եվ շատ ավելի դժվար է գնալ 20 տարի հետ եւ ապացուցել, որ գիտես ինչ կա, այս դու օրինական չես ձերբել, որովհետեւ նախ 20 տարի հետ երբ գնում ենք Երևանի քաղաքապետանը պետական կառույց էր, ոչ թե համայնք էր, ասեմ ավելի, մենք անգամ իրավահաջորդը չենք այդ կառույցի, ասեմ ավելի, այն ժամանակ բոլոր, գիտեք, թաղերը այսպես թաղապետեր ունեին, որոնք այդ վարչական շրջանի քաղաքապետն էին, ճակերտավոր, ունեին իրենց առանցին ավականին եւ այդ բոլոր գործարքները, որ արվելա, ավականու որոշման բա արվել։ Եվ թղթով ինքը շատ օրինական է, հասկանում եք, եւ այո, շատ դժվար է։ Եվ այստեղ պրոֆեսիոնալիզմի եւ ոչ պրոֆեսիոնալիզմի մասին չի խոսքը, այլ դժվարությունը եղած օրենքներով, անկամ որ 100% գիտես էլի, որ այս մարդը ճիշտ ձևով չի հասել դրան, հա, ենթադրենք, օրինական ձևով չի հասել, դու պետք է դա ապացուցես, շատ դժվար է լինում, բայց մենք անում ենք եւ ստացվում է, որ հաղթում ենք, եւ ստացվում է, որ պարտվում ենք, այսինքն երկուսն էլ լինում է, բայց շատ դժվար է, նորից եմ ասում, երբ որ մենք գիտենք, մենք տարածքներ ունենք, որ ակնհայտ գիտենք, մեզ անգամ ուղարկում են դատախազությունը, նայում են դեմ են, չգիտեմ, 20 տարի առաջ ապօրինի ձեւով ձերքաբերել, հետո բանկա դրել, բանկում գրավա դրել, բանկը վաճառել է մեկ ուրիշին, այդ մեկ ուրիշը մեկ ուրիշին, հիմա այն երրորդ մարդը, որը գնել է, բերել է որպես բարեխիղճ գնորդ, որտեղ շենքա ուզում կառուցի։ Հիմա մենք ինչ անենք, այդ մարդը ասում է, ես ինքս սեփականության վկայական, ես էլ շենք եմ ուզում կառուցեմ։ Անգամ այդ դեպքերում ես այնուամենայնիվ ասում եմ, գրություն ուղարկեք դատախազություն, թող ուսումնասիրեն, հասկանանք ինչ ա լինում։ Եվ հաճախ դատախազությունից գալիս ասում է, այո, ինքը ապօրինի է արված, բայց քանի որ 20 տարի առաջ է արվել, մենք էլ ոչ մի բան չենք կարող անել, հա, դուք տեսեք ինչ եք անում, տարնակ էլ, դե մենք էլ, եթե դատախազությունը չի կարող անում ոչ մի բան անել, իրական մարմինները չեն կարող, այսինքն անել մի բան, քաղաքապետարանը ստիպած ընդունում է որպես փաստ, որ սա վկայական, այս մարդն է սեփականատերն է, և փորձում է այս տարածքի վրա գոնե ինչ-որ նորմերով ճիշտ ձևով շարի, որ այն ժամանակվա խախտումը, որ այնուամենայնիվ այդ տարածքը չպետք է սեփականաշորեր։ Այսօր մենք ունենք գազոններ սեփականաշորված, մենք ունենք նոր Նորքի այգում 2000 քառակուսի մետր սեփական հող, եկեղեցու դիմաց, ու մենք այդպիսի սեփական հողեր ունենք, ամեն, մենք ունենք Աչափնյակում, ուզում եք ավելի հետաքրքիր դեպք ձեզ պատմեմ, Աչափ, դե Մայթերը չասեմ, Մայթերը, այդ բաները, այդ բակային տարածքներում սեփական, մարդու սեփականությունն է վկայականով, չգիտես ոնց է եղել, չես իրոք պատկերացում չես կարող կազմել, բայց դա մի կողմ, մարդ կա, որ ունեցել է սեփական հող, ապրում է Սան Պիտերբուրգում, այդ դեպքը ուղղակի շատ է ինձ մոտ եկել, այդ արդեն հիշում եմ, թե ոնց է 15-20 տարի էստեղ չի եղել, համայնքը դա այդ տարածքը վերածել է պուրակի, կանաչապատ տարածքի, այստեղ հակառակն է եղել։ Հիմա այս մարդը Սանկտպետերբուրգից եկել, հա, երբախտի այն ժամանակ, երբ որ ինքը գնել էր, այդ իրենը չէ, պուրակ չէր, իրեն էր, բայց պուրակ չէր, կարող էր կառուցապատում, չի արել, 15-20 տարի բացակայել է, ետ է եկել, ուզում է կառուցապատում անի, տեսնում է պուրակ է։ Հիմա ասում է, բայց ինչ անեմ, մենք էլ ասում ենք, չենք թողնելու եղբայր այստեղ կառուցապատում անես, ճիշտ է, քո հողն ա եղել, որ քո հողն ա եղել, դեռ պուրակ չի եղել, հետո է պուրակ դարձել, բայց քանի արդեն պուրակ է, չենք թողնելու, ասում է, դա ասում ենք, գնա դատարան եղբայր, մենք իսկապես չենք կարող, մենք ոնց ասեմ, այս մի քիչ առաջ այդ հարցը որ տվել, մենք իրավունք չունենք այդ պուրակը հիմա տանք կառուցապատման, ոչ թե բանով իրավունք չունենք, իմիջալոց էդ էլ ձեզ ասեմ, օրենքով հանգիստ, որովհետև ես կարող եմ այսօր մի հեկտար հող վերցնեմ, վրեն ծառեր աճացնեմ, 20 տարի հետո հատեմ, հետո էլի աճեցնեմ, հետո էլի հատեմ,
իմ ծառերն է, իմ հողն է, ինչ ուզում անում եմ, կներեք։ Հիմա բայց այդ մարդուն այնուամենայնիվ մենք ասում ենք, եղբայր, չենք տալիս, արի կռիվ անենք իրար հետ, դատարանում, որտեղ ուզում ես, բոլոր օրինական ճանապարներով, բայց մենք չենք տալու դա քեզ։ Սա ձեր հարցերի ընդհանուր պատասխանությունն է, ուտում։ Իրազեկման համար, չէ՞, իրազեկման համար, ասեմ ձեզ, օրինակ այդ 437 ծառը իրազեկվել է, եւ մեկը գիտի դրա մասին։ Չէ, իսկապես, էլի։ Բայց իսկապես իրազեկվել է, ասվել է, չէ, այն 437 ծառը։ Չէ, ուզում եմ ասեմ, շատ հաճախ նաև իրազեկումը լինում է, բայց այդ իրազեկումը, չի, մենք չունենք 25 լրատվամիջոց, հա, մենք ինչ լրատվամիջոց ունենք, ինչ միջոց ունենք, դա անում ենք։ Սրա մասին նաև խոսվել է, դուք ասում եք իրազեկման մասին։ Այս հարցի մասին խոսվել է Երևանի, Երևան քաղաքի ավականու նիստին։ Եվ այդ նիստին ասվել է, որ սենց խնդիր կա, պետք է գնահատենք, եթե ինքը պրոբլեմ ունենա ծառեր, այո, շատ հարց կա նաև դրված, որ պետք է փոխարինվի։ Էլ դրա ինձ ավելի բարձր բան ունեցող, էլի, սպրվածություն ունեցող լրատվականի մաստով, էլ ինչ անենք։ Շատ հաճախ է այսպես լինում։ Այո, երբ որ քաղաքապետարանը ունենար 5 լրատվամիջոց, մեծ հերոստանգերություն եւ այլն, կարող է եւ ավելի բան։ Մենք մաքսիմալ անում ենք, մենք մաքսիմալ անում ենք։ Մեր, ասեմ, նիստի ժամանակ այս հարցը բարձացվել է մեր ավականու անդամների կողմից, այդ հարցին պատասխան է հնչել եւ այո, ասել որ պետք է գնահատական տրվի այս ծառերին, եւ եթե ծառերը կենսունակ չլինեն, նաև կդիտարկվի նրանց փոխարինման հարցը։ Եթե կենսունակ լինեն, բնականաբար չի քննարկում, չնայած նաև կա երկրորդ պլաստը, էշելոնը, այսպես հարցի, որ ոչ միայն Պուրակում, այլ ամբողջ քաղաքում քննարկվում է, որ դա պետք է արի, սա ուղղակի նաև գումարների եւ տեխնիկայի եւ ժամանակի հետ է կապված, ընդհանուր փոփոխություն պետք է լինի, ավելի առողջ եւ համապատասխան ծառեր։ Շնորհակալություն։ Շնորհակալ, պարոն Գրիգորյան, խնդրում եմ, շնորհակալություն եկեք բոլորին հնարավոր։ Հա, թեղին, որ դուք կարաք, թե չէ, այդա խնդրում եմ, դուք հանկարծ չանեք, դիմեք մեր, չէ, դիմեք մեր հողակին կանաչապատման, կգան, կգնահատեն, իրենք էլ կանեն, որ դուք վտանգավոր է, որ անեք, որովհետև կարող է, իրավունք էլ չունեք, նաև եթե ապորին էլ անեք, վտանգավոր է, պետք չի, չի կարելի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հաշվի առնենք, որ մենք հնարավորինս բոլոր հարցերին պատասխանելու ենք, բայց դրա համար եկեք կրկնվող հարցեր կամ մեկից ավել հարցեր չտանք, իսկ ինչ վերաբերում է իրազեկման հարցին, հենց ինչպես ասում են, դրա համար էլ հավաքվել ենք, պարոն Գրիգորյան, որպեսզի հնարավորինս լայն իրազեկում անենք։ Տաթևիկ Լազարյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն քաղաքապետ, ինձ հետաքրքիր է հետևյալ հարցը։ Դուք նշեցիք, որ ձեզ շատ հաճախ խանգարում է սեփականության վկայականի առկայությունը, բայց հետո նաև դուք նշեցիք, որ այդ տարածքում մարդուներ սեփականության վկայական, իսկ հիմա դուք դա վերադարձրել եք այդ տարածքը համայնքին։ Այսինքն սեփականության վկայական, այսինքն սեփականության իրավունքը ձեզ այլևս չի խանգարում նստել բուլդոզերի ղեկին եւ քանդել այդ հատվածները։ Ես նկատում եմ, ինչպես այն ինչ որ կառուցվում է հիմա Մաշտոցի Պուրակում, չէ, Մաշտոցի Պուրակում հիմա որ կառուցվում է, ինչու է, այսպես ասենք, չէ, ինչու է ի վերջո որոշում կայացվել, որ այնտեղ պիտի որպես համայնքային սեփականություն կամ համայնքի գույք ինչ որ կառույց լինի, այլ ոչ թե Պուրակ, որտեղ նույն 2012 թվականին դուք որպես հենց Մաշտոցի Պուրակում ասում եք, որ Պուրակը պետք է Պուրակ մնա, այլ ոչ թե կառուցապատվի։ Ինչու է որոշում կայացվել եւ ինչ քննարկումների արդյունքում է այդ որոշումը կայացվել։ Եվ ինձ հետաքրքիր է, որքանով է վարձակալության տվել, ինչ գումարով է վարձակալության տրվել այդ գումարը, եւ Շնորհակալություն։ Իրականում ես իմ ներածական խոսքի մեջ ծառերի հետ կապված, հա, հարց։ Իրականում իմ ներածական խոսքի մեջ ձեր բոլոր հարցերի պատասխանը կար, ուղղակի ուշադիր չեք եղել։ Այդ մարդը, որ մենք քանդել ենք, որ ասում եմ, որ ինչու՞ չէ, հենց բա քանդել ենք իր սեփականությունը վերացրել ենք։ Բայց հիմա ինքը դա է ասում։ Բայց եթե ձեզ թվում է, որ գնում ես, ասում եմ, դուրը ձեզ մեծ բարև ձեզ, մենք ուզում ենք ձեր սեփականությունը քանդել, համեցեք իհարկե, ես էլ ձեզ էի սպասում, այդպես չի լինում, դա բանակցություններ են։ Եվ բանակցությունները հետևան, ասում ենք, եղբայր, մենք արի զրկենք քեզ քո սեփականությունից ֆիզիկապես, թղթով, դրա տեղը քեզ տանք գոնե կառուցապատման իրավունք, դա աշխատանք է, այդ մարդկանց հետ պետք է աշխատել, բանակցություններ են մաքուր, բայց դա կլինի արդեն համայնքի գույքը։ Եվ մենք գալիս ենք դրան, եւ դա
նորից եմ ասում, մեր պուրակի հաղթանակի շարունակությունն է, որ վերջնական պուրակը դառնա մերը, Երևանինը։ Իսկ այսպես, այսինքն քննարկման արդյունքում չի եղել, դա քննարկման չի դրվել, դա դուք որոշել եք։ Ես քաղաքապետն եմ, քննարկումը դա ընտրություններն են, Ժողովուրդ ջան, ընտրությունների ժամանակ քննարկումներ են լինում, հետո ընտրում են քաղաքապետ, քաղաքապետը գալիս է եւ սկսում է որոշումներ կայացնել։ Եվ այո, իմ ամեն որոշում, նորից եմ ասում, միտված է համայնքը էլ ավելի հզորացնելու եւ համայնքի տարածքները հետ բերելուն, եւ այդ Եվ այդ բերում է դա այն հարցերը, որոնք ավականուլի ազրությունների մեջ են, բնականաբար գնում է ավականունիստ, եւ այնտեղ են, օրինակ, գույքը անհատույց ինչ-որ մեկին տալու համար, քաղաքապետը ուզենա էլ, ասում է, ինչ-որ ուզենա անի, չի կարող անել, դա ավականու արդեն լիազրությունն է, ես կարող եմ առաջարկել, կարող ավականին էլ առաջարկել, այդ դեպքում գնում են նիստ, եւ նիստի ընթացքում դրա մասը քննարկում է լինում է քվեարկություն, ըստ դրա արդեն այդ ճիշտ ասած դա կարող եք հարցումով կամ պարոն Խաչատրյանի մեջ գայք, Խաչատրյանը մանրամասնին չեն տիրապետում, ինքը բոլորը բարձրացված նոր գնացուցակներով, որը իմիջալոս նաև էլ իմ որոշմամբ այն լրիվ են հին տարօրինակ անհասկանալի վարձակալությունները, կներեք այս բառի համար կոպեկներով, դա վերածվում է հերթով, բոլորը գալիս են դարդ եւ նորմալ այսօրվա շուկայական, այն ինչ որ շուկայական ասած օրենքով, բայց մոտ շուկայականին գներով բերում ենք այդ դաշտ, էլի իմ որոշմամբ դա արվել, դա արում են մեր թաղապետերը, մեր անշարժ գույքի վարչության հետ համատեղ, եւ բացի դրանից նույնիսկ եմ ասում, զուգահեռ մաքսիմալ ինչը հնարավոր է հետ է գալիս համայնք, ինչը հնարավոր է, այսինքն եթե ապօրինի է, թուղթ չունի կամ ինչ որ պրոբլեմ ունի եւ այլն, գալիս է հետ համայնք։ Պարոն քաղաքապետ, դուք նշեցիք, որ այսինքն նշվեց, որ ծառերը կենսունակ չէին, հատվել են եւ այլն, արդյոք քննարկվում է այդ հարցը, թե ինչպես է այդ ծառերը բերվել այդ վիճակին, եւ հենց այդ տարածքում սեփական նատիրոջ պատասխանատվությունը այստեղ քննարկվում է, որովհետեւ եղել է տենդենս, եղել է միտում, հիմա էլ դա շարունակվում է, որ չգիտես թե ինչու հենց կառուցապատման կամ կաֆեների կամ բիզնես շահի տարածքներում բոլոր ծառերը հիվանդ են եւ կենսունակ չեն։ Հիմա արդյոք այդ միտումը, եթե հիմա այդպես իրենք կուլ տան, հա, մյուսների համար կանաչ լույս չի լինի, որ վաղը մյուս օրը իրենք ծառերը նորից այդ վիճակին հասցնեն եւ ասեն, դե ծառը ողնում է, եկեք կտրեք, փրկեք իրեն այդ վիճակին։ Շնորհակալ եմ, շատ ճիշտ հարց եք տալիս։ Պատասխանատվություն դինելու է այդ մարդկանց։ Շատ ճիշտ հարց եք տալիս եւ այդ հարցը ես դրել եմ ոչ թե հիմա, այլ 2019-ի սկիզբ, երբ որ 437 ծառի մասն էինք խոսում, որովհետև նույն հարցը բարձրացավ, եւ մենք ընդհանուր քննարկման ժամանակ մեր բնապահպան գործընկերների հետ հենց այդ շեշտեցինք բոլորս, որ նաեւ ընթացքում գնահատվի, արդյոք այս ծառը, որ հասել է այդ վիճակի, ինչպես դուք եք ասում, շատ հաճախ, այո, չգիտես ինչի, կողքը մի հատ ինչ-որ տարօրինակ ինչ-որ օբյեկտ է, որի հենց դեմն է ծառը եւ խանգարում է մեքենայի մոտենալուն, մարդկանց մոտենալուն եւ այլն։ Եվ այդ ժամանակ տրվեց էլի հստակ հանձնարարական, որպեսի նաեւ այդ տիպի բաները ուսումնասիրվի։ Ինչու՞ մեկը պատասխանեց, եւ ես ճիշտ ասած այդ հարցին հիմա այս պահին չեմ կարող պատասխանել ձեզ, քանի հոգի եւ ինչպես։ Դա մենք կարող ենք նույնպես այդ գրավոր կարող եք բանավորել պարոն Կարապետյանի հետ, դա այսինքն դες կասվի ինչ արվում, բայց այդ ուղղությամբ նույնպես իմ մոտ կա հստակ հանձնարարական, որ այնուամենայնիվ նաև դիտարկվի այդ պատմությունը, բայց ուզում ասեմ, որ ի սկզբանե նաև իրավաբաններն էին այդտեղ ներկա, ասում եմ շատ եւ շատ դժվար է ապացուցել լինելու, որ կներեք այստեղ պատկերացնենք, որ այստեղ օբյեկտ է, հենց այդ օրինակները մենք շատ ենք քննարկել, եւ այո, մենք իմանում ենք, որ այս ծառը ոչ թե ինչ-որ բնական իր տարիքն է արդեն առել, կամ ինչ որ չգիտեմ, այդտեղի օդի ախտոտվածության, կամ կարող է միգուցե ավտովթար եղի, հարված է ստացել դրա համար, դրանից է սկսում անկենսունակ դառնալ, սկսում է մահանալ, այլ հենց հատուկ քլոր են լցել կամ ինչ որ թունավոր նյութ, ենթադրենք մենք ապացուցեցինք, որ այո, թունավոր նյութ է լցել, իսկ մենք որտեղից իմանանք, թե ով է դա լցել, այո, մենք կարող ենք տալ ոստիկանությանը, տա, բայց նաև ոստիկանության մեր ընկերները, երբ որ այս բանավոր մենք խոսում ենք, ասում են, որ գրեթե անհնար է, եթե ինչ-որ հատուկ մեր բախտից այդտեղ ինչ-որ տեսախցիկ չլինի, որ մենք տեսնենք ով է դա անում, դա մեր աղբամաների այրվելն է, դուք ծառն եք ասում, որ 20 տարվա ընթացքում կարող էին քայլել, աղբամանը այդ պահին է տեղի ունենում, աղբամաների մեծ մասը, որ այրվում են,
չենք կարողանում գտնել։ Անկա որ տեսախցի կա լինում, ինքը այնքան պարզ ցույց չի տալիս, այդ մարդու դեմքը նորմալ չէր, ու գալիս է մարդը վառում է գնում է։ Ես վերջից բայց մեկին գտել էինք։ Դուք ինքներդ ասացիք, որ այդ ծառերը տարիներ շարունակ տարբեր ջերմային ֆոների մեջ են եղել, սաղարթը եւ խորը էտ է կատարվել։ Դա հանկարծ ես ընդհանուրի մասին ասացի։ Այս դեպքում դուք եք եղել, որ տա տեղի անենում։ Այս դեպքում հարգելիս, ես ասացի մնացածի մասին, որ դուք ասիք ընդհանրապես։ Իսկ այս դեպքում բնականաբար դա էլ է մտնում այդ գործի մեջ, որ հիմա ուսումնասիրությունը շինթուր դրության եւ այլն, նաեւ կարծում եմ կանաչապատման հողակը կամ ես չգիտեմ որ մեր ստրուկտուրան երևի դուք եւ մեր նվարչությունը իրար հետ, նաև դա պետք է նայեն, բնականաբար։ Եվ հասկանանք այդեղ օրենքը մեզ ինչ լծակներ է տալիս, դուժերը, դուգանքները, ինչ որ միգուցե ավելի խիստ, հա, բաներ, բայց դա պետք է արվի այնուամենայնիվ։ Չնայած 2002 թվականին ցա process-ը գնում, 18 տարվա process-ը, բայց այնուամենայնիվ դրան պետք է գնահատական տրվի, որովհետև ի վերջո, եթե մենք արձանագրել ենք, որ այդ ծառը արդեն այսօր կենսունակ չի, նշանակում է այս պայից սկսած, այդ արձանագրման պայից սկսած, մենք հասկացինք, որ ինչ որ գործոններ կա, որ իրա վրա ազդել է։ Պետք է գնահատել այդ գործոնները եւ հասկանալ, ով պետք է, եթե ինչ որ մարդկային բան ա եղել, միջամտություն նաեւ այդ է խնդիրը։ Թույլ տաք հավելեմ, հիմա մենք փոփոխություն ենք պատրաստում եւ կլինի Երևան քաղաքում կանաչ ֆոնդի նկատմամբ նրա խնամքի հետ կապված գործողությունների ցանկ, որ պարտավորված կլինեն կատարել այդ ռեժիմով բոլոր տնտեսվարող սուբյեկտները։ Եվ ծառերի, եթե շինարարությունն է տեղի ունենալու, ուրեմն ծառը պետք է առանձնացվի, ծառը պետք է փայտի շիտերով ծածկվի, բունը պետք է փաթաթվի, եւ այդ ամեն ինչը գրանցված է լինելու եւ կանցնի ավականի նիստ, դա դառնա օրենք, եւ հետ այս ու ցանկացած կառուցապատող, որի տարածքում կլինի ծառ, նա պարտավոր կլինի ծառը ապահովի, տեխնիկայի կողմից կեղևը վնասելու եւ այլն խնդիրները շատ-շատ են։ Այսինքն գոնե այս մասով մենք փորձելու ենք եւ ֆիքսել պետք ինչ վիճակում են ծառերը նա այդ մոմենտին, երբ որ նրանք սկսում են շինարարությունը եւ մոնիտորինգ անել, տեսնել ինչպեսին է գտնվում կանաչ ֆոնդը, որովհետեւ նրանք անում են շինարարություն, թե չէ կանաչ ֆոնդը Երևան քաղաքինն է եւ մենք պարտավոր ենք հետեւել եւ հոգտանել նրա մասին։ Շնորհակալություն Այդա, խնդրեմ, այնուհետեւ Վահե։ Սպան քաղաքապետ, կենտրոն հերոստանկերությունից կխնդրեմ այնուամենայնիվ ինձ համար համենայն դեպս անհասկանալի է process-ը։ Շատ գովելի է, երբ որ քաղաքապետարանը կարողանում է համայնքին վերադարձնել պուրակ, բայց ամեն դեպքում մի փոքր անհասկանալի բան է մնում դրա մեջ։ Ինչպես է ստացվել եւ ինչպես է հաջողվել քաղաքապետարանին վերադարձնել մարդու սեփականությունը քաղաքապետարանին, այսինքն կոպիտ չհնչի օրինակով հերախոսը տալ։ Ես հերախոս ունեմ, տալիս եմ ձեզ եւ վարձով ձեզանից նույն բանը վերցնում եմ։ Ոնց է այդպես ստացվում։ Եվ երկրորդը կխնդրեմ հստակեցնել վերջին խախտումը նորմերի երբ է արվել եւ որի արդյունքում կասեցվել, որոշում է կայացվել կասեցնել շինարարությունը, որը ընթացքում է դեռ կասեցման պրոցեսը։ Դեռ 3 շինարարություն էր արվում, արդյոք դա խախտում է թե չէ։ Շատ լավ, արդեն պատասխանեմ, հա, երկու հարց տվեցիք։ Սկսենք առաջինը, արդեն 3-րդ անգամ կրկնում, դա արվում է բանակցությունների միջոցով, այսինքն իսկ ինչ են ենթադրում բանակցությունները, կոմպրոմիսներ։ Բանակցություն, հա, անգամ ամենաբարդ, անգամ ամենաբարդ մեր կոմպրոմիսը հենց այն է, որ մենք ոչ թե զրոյացնում ենք, այլ կառուցապատման իրավունքով տալիս, այսինքն տալիս ենք մեր նեգույք լինելու, բայց մի քանի տարի ինքը կօգտվի այդ գույքից։ Դա էլ մեր կոմպրոմիսն է։ Իր կոմպրոմիսը այն է, որ 277 քառակուսի իր սեփականությունը իր ձեռքով ասում է վերածրել է ֆիզիկապես եւ թղթով, եւ 17 քառակուսի առանձին կրպակ, որը լրիվ առանձին կրպակ է կապ չունեցող այս բանի հետ, այդ սրճարանի հետ, նույնպես եւ ֆիզիկապես է վերածվել եւ թղթերով։ Այսինքն դա բանակցություններ է, բայց ինչի համար են, դուք պատկերացնու՞մ եք, մենք ամենայն թեժ պատերազմող երկրները, ընդհանրեն 41-ից 45 թվականից հետո կա բանակցություններ են գնացել, Եվրոպան կիսվել են երկու մասի։ Պարոն քաղաքապետ, ի՞նչ կոմպրոմիսի է գնացել քաղաքապետարանը։ Ասացի նոր։ Ասացի, ի՞նչ կոմպրոմիսի։ Այդ մարդը իր գույքն է վերացել, մենք էլ ասել ենք, որ դու մի քանի տարի կօգտվես, միչև մերը դառնա գույքը։ Մինչև 2040 թվականը։ Որը այն հին որոշման մեջ կար, էլի, այսինքն դա ինչ որ թիվ, այդ թիվը նորպես նոր չէ, այդ արդեն այս 18 թվականի մայիսի այս որոշման մեջ արդեն այդ թիվը կար, այսինքն սա լավագույն, նորից եմ ասում, ես դες դա վստահ եմ ասում, լավագույն որոշումն է համայնքի համար։ Թույլ
Ես չգիտեմ էլ ոնց ասեմ, ժողովուրդ։ Անկեղծ ես արդեն տարբեր ձևերով նույն նախադասությունը մի 5 ձևով ասացի։ Եթե ուզում եք նոր ձև ինչ որ տենց մտածեմ, ասացի։ Հարգելի գործընկերներ, ներողություն, ես կարող եմ առաջարկել նաև ասուլիսից հետո հետ տալ ձայնագրությունը եւ լսել, կարծում եմ այնտեղ այսինքն հստակորեն բոլոր հարցերի պատասխանները կան, եկեք շարժվենք առաջ։ Հա, հանրային հեռուստաընկերություն։ Հա, խնդրում եմ։ Փախտումը երբ է արձանագրվել վերջին, քանի որ դեռ 3 այնտեղ շինարարություն էր կատարվում։ Ես ասացի, որ խախտումը արձանագրվել է հուլիսի 23-ին եւ արչարություն է արվում։ Եվ արդեն այսօրվանից այդ վարչարության արդյունքում պետք է ուղարկվեր ծանոցումներ եւ այլն։ Դա կոնկրետ բան ունի, պրոցեսա, որը ընթանում է։ Եթե նորից եմ ավելի հանրամասն եք ուզում այդ պրոցեսի մասին ծանոթանալ, խնդրեմ պարոն Դարփինյանը ձեզ կարող է կետ առ կետ բոլոր հարցերի պատասխանը շատ թափանցիկ բաց պրոցես։ Մի հարց տամ լիմիտը էլի։ Վահե հանային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն։ Հետո հա եկեք փորձենք երեք հարց։ Վահե Դավթյան, հանային հեռուստաընկերություն։ Պարոն քաղաքապետ, ուզում եմ խոսենք համայնքային հողերի վարձակալության մասին։ Նայեք, 3 ամիս է ուսումնասիրում եմ մասնարապես Արաբկիր վարչական շրջանի զբոսայգիների վարձակալությունների տենդենսը, ինչ է ստացվել։ Մասնարապես Արաբկիրը կադաստրային ամենաբարձր արժեք ունեցող երկրորդ վարչական շրջանը Երևանում կենտրոնից հետո, եթե ես ուզենամ $13,000, դա մինիմալ շեմն էր։ Իբայց խաղահարապարակներ կան, որտեղ եւ զբոսայգիներ, որտեղ 90, 100, 120 տարով տրվել են վարձակալված տարածքներ, 60 դրամով քառակուսի մետրը, 120 դրամով։ Պարադոքսալ ինչ որ բան չեք նկատում, առհասարակ ինչ մեխանիզմ ունեք այստեղ դրանք շտկելու, վերադարձնելու իրական արժեքներին, որտեղ եթե ես գնամ, ասեմ ինձ 120 դրամով տվեք հողատարածք, կաֆե եմ դնում սրճարան, չկա տենց բան։ Շնորհակալություն։ Հարցը ներողություն, մի քանի ամիս առաջ ասացիք, որ Աչափնյակի մետրոյի համար ներդրողը կա, անունը չենք տալիս, կսկսվի արդեն պլանային աշխատանքները, ինչ փուլում է Աչափնյակի մետրոյի հարցը։ Շնորհակալ եմ։ Խոսքը մետրոյի մասին չէր, եթե խոսքը դա կառուցապատման մասին էր, մետրոյի դիմացի, չէ, հա, չէ, կայարանի մասին չէր, չէ, դիմացի, չէ, շենքերի մասն է երևի ասում, եթե վերջից գամ, շենքերի մասն է ասում, որ Աչափնյակի շենքերի մասին, այդ 5 հարկանի շենքերի է, չէ, որակ արդեն գնում են դեպի վթարային շենքեր, դրանց փոխարինման։ Դրա մասն էր խոսածվել մի քանի ամիս առաջ։ Եթե մետրոյի կայարանի կառուցման մասն է, կայարանի մասին ասեմ, ուրեմն կայարանի մասին ասեմ, որ ի վերջո երկար բանակցություններից եւ տարբեր մոտեցումներից հետո մենք եկանք կառավարության հետ համատեղ մի կետի, որ մետրոպոլիտենը կառուցվելու է պետության կողմից։ Այսինքն դա ամենաճիշտ տարբերակն է, որտեղ պետությունը ամենաշատը կշահի։ Մեր կողմից կկառուցի պետությանի նկատի ունեմ, Երևանի քաղաքապետարանը նույնպես բնականաբար ակտիվ մասնակիցներից կլինի այդ կառուցապատման, մասնավորապես մեր վրա, մենք ենք մեր վրա վերցնել այդ մրցույթի կազմումը եւ այլն, մենք ուզում ենք անենք ամբողջությամբ։ Հիմա այս պահին մշակվում է երկփուլ մրցույթի պայմանները, որտեղ պետք է գրվի տորը, այսպես ասած, տեխնիկական բնութագիրը չէ, որտեղ պետք է առաջարկի մասնակիցը տեխնիկական բնութագիր եւ նաեւ այդ տեխնիկական բնութագրի հիման վրա երկրորդ փուլով արդեն տա իր նախագիծը։ Սա ընդհանուր առաջին մասն է։ Երբ որ կունենանք նախագիծ, դա արդեն կդնենք մրցույթի, տենդերի եւ կգան շինարարները, որը կմասնակցեն այդտեղ, բաց տենդեր կլինի եւ այն շինարարական ընկերությունը, որը կհաղթի, արդեն կկառուցի ամբողջությամբ այդ համալիրը, այսինքն մետրո բարեկամությունից սկսած այդ հատվածը մինչև լանջը, այնուհետև այդ մի փոքր հատված կա մինչև դա պորտալ է կոչվում, այդ պորտալի մասը մինչև կամուրջը, դա հատուկ մասը, որովհետև վերևից քարաթափում եւ այլն այլ վտանգների համար դա հատուկ կառույց պետք է լինի, այնուհետև կամուրջ եւ կամուրջի վրայի իր կայարանով եւ արդեն կայարանից դեպի Հալաբյան փողոց ելքերով։ Սա ընդհանուր պրոյեկտն է։ Այս պահին երկփուլ մրցույթի բանն է գրվում, էլի պայմաններն են գրվում։ Հակոբ ջան, ես թերևս 1-2 հարց հնչեցնեմ, որ ստացել եմ օնլայն հարթակից, հաղորդակի միջոցով, եւ որպեսզի ընդեղ էլ հա շատ սպասեն մեր գործընկերները, եւ մենք կփորձենք ժամանակի մեջ տեղադրվել։ Սոնա Գրիգորյանն է հարցնում, պարոն Մարության,
արդեն հայտնի է, ես կխմբավորեմ հարցերը հնարավորինս։ Պարոն Մարության, արդեն հայտնի է, որ Երևանի Նորքմարաշ, Նորքի այգիները կառավարության որոշմամբ հանվել են վաճառքի։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, օտարման մրցույթը տեղի կունենա օգոստոսի 11-ին, ինչ է նախատեսում իրականացվել այնտեղ։ Կներեք, կառավարության որոշմամբ։ Նույնիսկ կարդակ։ Երևանի Նորքմարաշի Նորքի այգիները կառավարության որոշմամբ հանվել են վաճառքի։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, Նորքի այգիների օտարման մրցույթը տեղի կունենա օգոստոսի 11-ին, ինչ է նախատեսվում իրականացվել այնտեղ։ Պարոն Պողոսյանը ուզում է ինչ-որ ինֆորմացիա ինձ ասի, ցավոտան, շնորհակալ եմ։ Եկեք ասեմ, Ժողովուրդ ջան, շատ պարզ է այստեղ պատասխանը, և որովհետև պարզ է, քանի որ մեզ հետ կապ չունի, սա պետական գույք է, պետական հողեր են և պետական ծրագիր է։ Այդ հարցերով ավելի շատ պետգույք պետք է դիմել, ոչ թե Երևանի քաղաքապետարան։ Շնորհակալություն։ Բնականաբար, երբ որ արդեն կլինի վաճառքը և քննարկվի ինչ ծրագիր է լինելու, ոնց է լինելու, բնականաբար Երևանի քաղաքապետարանը շատ ակտիվ կմասնակցի, որպեսզի ինչ է լինի այնտեղ, լինի համահունչ Երևան քաղաքի հետ։ Բայց այդ տարածքները պետական և պետգույքին պատկանող տարածքներ են։ Ուրեմն, ինչպես շատ լավ, համենայն դեպս, եթե հայտարարության մեջ նշված է, որ պետական գույքի կառավարման կոմիտեն է գույքը հանել աճուրդի, նշանակում է դա համայնքի հողը չէ։ Ուրեմն, Նելի Դանիելյան, Սպուտնիկ Արմենիա, ռեստորանային բիզնեսի ներկայացուցիչները կորոնավիրուսի պատճառով կրած վնասների պատճառով պահանջում են այդ ամիսների համար իրենց որոշ զիջումներ անել տեղական տուրքերի մասին, ինչպիսին է քաղաքապետարանի դիրքորոշումն այս հարցի շուրջ։ Շնորհակալություն։ Եթե ես չեմ սխալվում, մեր վերջին նիստի ժամանակ ես դա չքննարկեցինք, պարոն Կարապետյան, մեր ավականու վերջին նիստի ժամանակ 60 միլիոն դրամի զիջում է արվել, մեր վերջին նիստի ժամանակ, և եթե չեմ սխալվում, բավականին, եթե միաձայն չէր, ապա ճնշող մեծամասնությամբ դա ընդունվեց մեր ավականու գործընկերների կողմից, որպես այս պահին իսկապես դժվար վիճակում հայտնված մեր ռեստորանային այդ բիզնեսով զբաղող բնակիչներին։ Հենրիխ Մարկարյանը հարցնում է մետրոյի կառավարման մասին, դրա մասին արդեն պատասխան եղավ, քաղաքացի Վազգեն Մանուկյանը հարցնում է, խնդրում եմ ասեք, Մարկարյան 10 շենքի դիմաց ինչու են ապօրինի շինություն կառուցում։ Ես կարող եմ մի քանի հարցներ ասել, տենց կան բան հարցներ, մշտական հարցներ և կան սպոնտան հարցներ, էլի, չգիտեմ, որովհետև մարդիկ չգիտես ինչի որոշել են, ու իրենք պետք է համայնքի հողի վրա կամ պետական հողի վրա իրենց շինություն ունենան։ Բնականաբար մենք մեր պայքարն ենք տանում, բայց այստեղ նաև ուզում եմ ասեմ և ձեզ, սիրելի գործընկերներ, և մեր բնակչությանը, որ մենք շատ լուրջ խնդիր ունենք կառավարության 912N որոշման հետ։ Գոյություն ունի այդպիսի կառավարության որոշում, 912N, ես որ հիմա պատմեմ այդ որոշումի ինչի մասին, դա աբսուրդին հասնող բան է։ Ասում է, դե ավելի մանրամասն կետերով չեմ ասի, ընդհանրապես եմ ասում, ընդհանուր իր բազայինը։ Ասում է, եթե դու քո հողի վրա կամ համայնքային հողի վրա կամ պետական հողի վրա ինչ-որ շինություն ես կառուցում, այդ կառուցման պահին քեզ չեն բռնում այդ պահին, և երկու ամսվա ընթացքում քեզ չեն բռնում, ապա դու կարողանում ես շատ սպիտակ դեմքով գազ բարի և դիմես քաղաքապետարան, որպեսզի օրինականացնես այդ քո շինությունը։ Եվ քաղաքապետարանը պարտավոր է օրինականացնել այդ շինությունը, եթե չկա ինչ-որ քաղաքաշինական նորմերի խախտում։ Ըստիս սա աբսուրդ է, որը երկար տարիներ կար, մենք դիմել ենք կառավարություն, որպեսի այս նորմը, այս կառավարության որոշումը փոխեն։ Ճիշտ է, անկեղծ եմ ասում, մի փոքր դանդաղ են գնում աշխատանքները, բայց արդեն շրջաբերական եղել է, ընդհանուր բոլոր գերատեսչությունները շահագրգիր և ոչ միայն իրենց կարծիքները տվել են, ոնցորդ է մոտենում ենք ֆինիշին, որ վերջապես մենք առնվազն ասենք, խնդրում ենք գոնե համայնքային և պետական հողի վրա այս պայն այդ որոշման մեջ հանեք այդ երկու ամսվա սահմանափակումը, այսինքն ենթադրենք, ես 2.5 ամսից եմ տեսել այդ շինությունը, դա ինչ չսահմանափակի, որ այդ շինությունը վերացնեմ, ինքն էլ իրան էլ իրավունք չտա, որ գա դիմի օրինականացման համար, սա գոնե ուզում ենք հանենք, բայց քանի ես նորմը հանած չի, դեռ կա մեր աշխատակիցները, անկեղծ եմ ասում, ուղղակի տարապում են, և մենք բոլորս տարապում ենք այս նորմի ձեռքում։ Եվս մեկ,
Ես չեմ հիշի, հարյուրավոր գործեր կան, ես չգիտեմ, եթե ուզում եք գրավոր դիմեք, ասեք, անկեղ չեմ հիշում։ Ես մտքի վրա մի բան էլի խնդրում եմ, մի հատ հարցնամ։ Տեսեք, դուք անընդհատ վերում եք այդ օրինակը, որ կան օրենքներ, նորմեր, որոշումներ, որոնք որ ձեզ կաշկանդում են։ Երկու տարի է անցել, ինչպես դասականներ ասում, հա, մուրճնել է ձեր ձեռքը, մեխնել է ձեր ձեռքը, ինչպես է ստացվում, եւ չի ստացվում, որ այդպես կամած այդ նորմերը կիրառելով նախկին ստացվում է, որ կարծես թե այն պայքարի ոգուն դավաճանում եք։ Բացարձակ այդպես այդ հարցը բացարձակ հասցեատերոջը չեք տալիս։ Ոչ մուրճն է մեր ձեռը, ոչ մի բան մեր ձեռը չի։ Մեր ձեռը միակ բանը, որ գրություն ուղարկենք եւ ասենք, ժողովուրդ ջան, հարգելի կառավարություն կամ հարգելի ազգային ժողով, խնդրում ենք այսպես օրենսդրական փոփոխություններ արեք։ Այնտեղ արդեն ես հիմա ոչ թե որպես քաղաքական մարմին եմ խոսում, ես խոսում եմ որպես քաղաքապետ։ Քաղաքապետ ես որպես մի լծակ ունեմ։ Ես ուղարկեմ այդ ամեն ինչը, նաև ուղարկեմ իմ պատկերացումը, այսինքն մեր իրավաբանների կողմից կազմված այն որոշումը, որը մենք պատկերացնում ենք, որ լինի, եւ սկսեմ կռիվ տալ, որպեսզի դա ընդունվի։ Եվ այդ կռիվը բավական երկար է տևում, ցավոք սրտի, որովհետեւ այս այն դեպքն է, որ ես շատ կուզենայի, որ ուղղակի այն ցանկությունով լիներ, որ ուղղակի ասի այսօրվա ինչ չի գործում եւ վերջ, բայց դա իմ ձեռքում չի, ցավոք սրտի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք հիշեցնել, որ սա ասուլիս է, ոչ թե էքսկլյուզիվ հարցազրույց, հրապարակ է, այնուհետև Armdale-ի Կարեն Մարտիրոսյան հրապարակ օրաթերթ, պարոն քաղաքապետ Արամի Բյուզանդ այգու վերջում թունելների մոտքի մոտ 3 հարկանի հոսանքի պատստանցիա է կառուցվել, սրա թույլ տվությունը ինչպես է տրվել եւ ով է կառուցողը։ Երկրորդ հարցը կապված Եկմալյանի բնակիչների հետ, նրանք գրեթե ամեն 5-7 բողոքի ակցիա են իրականացնում կառավարության դիմաց, նշում են, որ դուք իրենց տեղեկացրել եք, որ Արտուր Մեսջյանը իրենց հարցով պետք է զբաղվի, հիմա ստացվում է Մեսջյանն էլ գնում է, այս մարդկանց հարցը ինչ պետք է լինի, էլի վերջո։ Երևանի գլխավոր ճարտարապետը դա մնայուն պաշտոն է, տարբեր մարդիկ կարող են զբաղեցնել, նույնը Երևանի քաղաքապետը, դա մնայուն պաշտոնը, տարբեր մարդիկ են զբաղեցնում այդ պաշտոնը, այսինքն Երևանի գլխավոր ճարտարապետը կշարունակի այդ գործընթացը, սա է ձեր հարցի պատասխանը։ Երկրորդը, ժամկետների մասին ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև այնտեղ լուրջ հարցեր կան եւ այստեղ նաեւ այն հարցն է, որ պետք է հասկանալ ինչքանով, հա, մարդկանց, մի խումբ մարդկանց հարցը բավարարելու համար մի 10 անգամ ավելի մեծ խումբ մարդկանց չի կարելի նեղացնել։ Սա ընդհանրապես այդ հարցն է եւ այդ հարցը ստեղ հիմա չքննարկենք, այդ հարցը քննարկման փուլում է եւ փորձում է քաղաքային իշխանությունը նորից հին, հա, ժամանակներից մեր ժառանգությունը ասած խնդիրները լուծել։ Փորձում ենք անենք մաքսիմալ ճիշտ եւ անցավ ձեւով։ Ասում են մի քանի քաղաքապետ ենք փողը, հարցը լուծում ճիշտ է, հիմա ձեր օրոք կստանա լուծում, թե չգիտեմ ճիշտն ասած, դա քաղաքապետի լուծման հարցը չի միայն, եթե միայն քաղաքապետի լուծման հարցը լիներ, կարող են քննարկել, ես ասեի ձեզ կոնկրետ, բայց քանի որ միայն իմ լիազորությունների մեջ չի, հստակ պատասխան չեմ կարող տալ։ Մի հարցը դա իմ պաստանցի 3 հարկանի չի պաստանցի, եթե չեմ սխալ, -1-ի թե 1-ի վրա է, եւ այդ պաստանցան տերպեն, այսպես ասած, շատ կարևոր է ամբողջ քաղաքի համար եւ նախ շատ վաղուց արդեն հեծը այդ եւ այդ դրա կարիք ուներ, ոչ միայն հեծը, այլ հենց կենտրոն համայնքը ուներ, որովհետեւ կենտրոնի այս հզորությունները նույն Արամի փողոցի վրա, նույն հին Երևանը, եւ որ պետքա լինի այս բոլոր կառուցապատումները իրականում այսօր շատ լուրջ խնդիրներ ունեն հենց ապահովելու հզորություն էլեկտրակայանության։ Եթե այդ բոլոր բնակարաններում այսօր մարդիկ ապրեն եւ ձմերը սկսեն օգտվել, հա, իրենց հզորություններից, ամառը նաև սառեցման համար, ապա մենք այդտեղ կոլապս կունենանք։ Այս պահին, քանի որ բոլոր բնակարանները միաժամանակ այդ նորակառույցների հագեցած չեն ու չեն միացնում, մենակ դրա պատճառով կարողանում են հետը մի ձև սպասարկել, շատ լուրջ խնդիրներ ունեն, անթադ վթարներ, անթադ վերանորոգումներ։ Այս տերպեն դա պարտադիր պայման է, որպեսզի կենտրոնը շնչի հոսանքի իմաստով։ Պարտադիր պայման։ Շնորհակալություն, խնդրեմ։ Դուսյակ վերջում ներկայացեք։ Հա, ներողություն։ Armdale-ում Դուսյակ Ազարյան, պարոն քաղաքապետ, մամուլում գրվեց, որ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը մտադիր է քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող բուժհիմնարկները վերցնել առողջապահության
նախարարության վերահսկողության տակ, կասեք նման առաջարկ նախաձեռնություն քննարկում եղել է, նաև նշվեց, որ վատ հարաբերություններ, այս տարաձայնություններ ունեք Արսեն Թորոսյանի հետ, կխնդրեմ նաև ձեր հարաբերությունների մասին նշեք։ Բացարձակ ոչ մի տարաձայնություն կամ ինչ-որ վատ հարաբերություն այդպիսի բան գոյություն չունի, կապված համայնքային համանքապատկան բուժ հիմնարկների մասին նույնպես ինֆորմացիա չունեմ, այսինքն այն մակարդակիրը, որ դուք հիմա ինձ ասում եք, ոչ գրություն է եկել, ոչ քննարկում կա, այս պահին չկա ամեն դեպս։ Խնդրեմ, եւ մեկ երկու հարցով արդեն փորձենք ամփոփել։ Շնորհակալ եմ, Նարեկ Խաչատրյան, 168-ը, նախ մարտոցի բուրակի հետ կապված միջշտում, հետո արդեն հարցերը ձևակերպում եմ։ Ուզում եմ հասկանալ 2012-ին, երբ որ այդ բողոքի ալիքը բարձրացել էր, նշված տարածքը մասնավորի պատկանում էր այդ ժամանակ, թե ոչ։ Եթե այո, մարտոցի բուրակի նշված հատվածը, որսեք ավելի բարձր, խնդրում եմ, մոտեցրեք։ Մարտոցի բուրակի նշված հատվածը 2012-ին, ուզում եմ հասկանալ մասնավորի պատկանում էր, թե ոչ։ Եթե այո, այն ժամանակ բողոքի ալիք բարձրացավ, մտավախություն չկա, որ այսօր կարող է այդ նույն պատմությունը կրկնվել։ Հարգելիներս, 2012 թվականին բողոքի ակցիան բարձրացավ, որովհետև այս ինչ որ կար, ինքը կար։ Որ սկսեցին կողք, չէ, որ սկսեցին թույլ կտակ պատասխանեմ, թե ինչ։ Որ սկսեցին կողքը նոր տաղավարներ հենց Պուրակում տաղավարներ տեղադրել։ Սա մեզ համար անընդունելի էր։ Եվ մենք ուղղակի դուրս եկանք դրա դեմ։ Եվ հաղթեցինք։ Սա ես համարում եմ այդ պայքարի երկրորդ փուլը, որ եղած է արդեն, որ այն ժամանակ արդեն կար, հիմա եղածն ենք հետ բերում համայնքին։ Քանի որ ադրա կարիքը չկա միասին հելնելու մասնակցելու, ես աղանում եմ բոլորի տեղը դա։ Ինչի մասնակ, ես այդ ակցիան անում եմ, ես հետ եմ բերում համայնքին։ Ձեր խոսքում նշեցիք մետրոպոլիտենի նոր կայարանի հետ կապված, որ կառավարությունն է հա իրականացնելու ծրագիրը։ Ճիշտ եմ հասկացել։ Ֆինանսավորումը։ Ֆինանսավորը։ Նախկինում ամիսներ առաջ հայտարարություն եղավ եւ ձեր կողմից եւ եթե չեմ սխալվում Արթուր Մերչյանի կողմից, որ կազմակերպություն կա, որը հետաքրքրված է եւ մետրոպոլիտենի եւ ճոպանուղու հետ կապված եւ մրցույթ չի հայտարարվել զուտ նրա հետ կապված, որ գուցե գործընթացը երկար է, հա։ Ինչո՞վ է պայմանավորված, որ այս պահին այդ շատ ճիշտ արձակ տալի պետական եւ համայնքի շահով, այսինքն մենք ուղակի նժարի վրա դնում ենք ժամանակը, որը շահում ենք եւ գումարները դրա, հա, շնորհիվ ինչ կարող ենք կորցնել եւ հասկացանք, որ ավելի ճիշտ է մի փոքր ժամանակի մեջ կորցնենք, բայց շահենք գումարի մեջ։ Այսինքն այդ կազմակերպության հետ որևէ կոնֆլիկտ։ Այս պահին որոշում կա, ոչ, այս պահին որոշում կա, որ դա արվում է պետության կողմից։ Շնորհակալից։ Եվ մի քանի հարց քաղաքապետարանի հետ կապված, հա, այսպես։ ասուլիսի մեջ ենք եւ կարծում եմ պետք է ուրեմն կարծում եմ պետք է ավարտենք եւ վերջին հարցը թերևս պարոն քաղաքապետ Յուլիանա Լալաբեկովան Պան Արմենիան նետից վաղուց է ուղակի հարցը ուղարկել Մարտուսի Պուրակի այդ նոր շինության նախագիծը համաձայնեցվել է քաղաքապետարանի հետ եւ ինչու քաղաքապետարանը չի պարտադրել ավելի թեթեւ բան կառուցել ոչ այդքան քարաշատ ու բետոնաշատ Եվ արդյոք քաղաքապետարանն ունի լծակներ, որպեսզի ստիպի կառուցապատողին տնկել այդ խոստացած ծառերը, որ միայն օթում Աստված խոստում չմնա։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Երկրորդից սկսեմ, քաղաքապետարանը, մասնավորապես ՀՕԱԿ-ը, պայմանագիր ունի կառուցապատողի հետ, որ նա պարտավորվում է այդ ծառերը, այդ տվյալ, այդ ծառատեսակը, այդ ձևի, այդ տվյալ տեղում կոնկրետ ամեջ նշածա, որ պետք է տնկի։ Եթե կառուցապատողը չի տնկում, քաղաքապետարանը իր միջոցներով է տնկելու եւ այդ գումարը քաշի, այսպես ասած, վերցնի, չգիտեմ, դատական ձևով, թե այլ ձևով, ինչ որ ձևով որ պետք կլինի, այսինքն մեզ թույլ կտա օրենքը, այդ գումարը կվերցնի կառուցապատողից։ Այսինքն երկու տարբերակն էլ ամրագրված է պայմանագրում, որը կնքված է այս պայն եւ շատ առաջ է կնքվել։ Սա մեկ։ Երկրորդը վերաբերում է շինության ավելի որ ես խոսեցի, որ եղել են արձանագրություններ, որ շեղումներ են եղել եւ այդ շեղումները բնականաբար պետք է նախ, եթե այնքան մեծ են շեղումները տոկոսայինը, որ ընդհանրապես շինթույլտվությունը կվերացվի, իսկ եթե լինի, իսկ եթե չէ, ապա պետք է գա այն ստանդարտներին, որով ի սկզբանե թույլտվություններ եղան։ Պարոն քաղաքապետ, մի ճշտում ցնեմ, էլի այս Պուրակի կառուցապատման սրճարանի կառուցապատմանը դեմ բնապահպանները նշում են, որ տեսել են հատակագիծը, որի մեջ չկան նշված
տեղերը, որտեղ տնկվելու են ծառերը։ Դրա մասին ասացի արդեն, դրա մասին եղել է բանավոր պայմանավորվածություն եւ պայմանավորվածությունը պահել է կառուցապատողը, բայց այստեղ արդեն նորից վերադառնում ենք բնապահպանական այն թեմային, որ Տիկին Վարդանյանն ասացի։ Ամեն ինչ պահվել է։ Պատասխանատվության հարցին ճիշտ ասած պատասխան չստացա, այդ ծառերի հատված ծառերի Եթե ես պատասխանատվության հարցը ասեմ, գամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ վերջացնեմ, ասում եմ Հայաստանը, որ պարզ լինի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Կալիֆոռնիա նահանգում մեկ դուբ հատելը ապօրինի առ, եթե ոչ մեկին ոչ մի բան չես ասում, հա, մեկ դուբ հատելը մոտ 80,000 դոլարին, ասում եմ համարժեք ՀՀ դրամ, եթե Հայաստանի քաղաքացի այդ կանոնը խախտում, հա, 80,000 դոլար դուգանք կնստի ձեր վրա։ Հայաստանում ծառ հատելը ուղղակի որ եկավ մեկը օրը ցերեկով, որոշեց որ ծառ է հատում, արագ հանեց այդ իր բանը, սղոց եւ հատեց 30,000 դրամ։ Ուզեմ ասեմ, եթե անգամ մաքսիմումը, հա, ինչ, ոչ քրական պատասխանատվություն կա, ոչ իմիջալոց, նույնը թափարող կենթանիների մասին կա, հա, եւ այլն, այսինքն հիմա այս ծառերի մասին որ խոսում ենք, այստեղ կարծում եմ նույնպես մենք մեր ազգային ժողովի գործընկերների հետ անելիք ունենք, որովհետեւ իսկապես, հա ջան, հա, այսինքն իսկապես պարոն Կարապետյանը կողքից հուշում է քրեական պատասխանատվություն։ Այո, ինչու ոչ։ Այսինքն պիտի այդ մարտիկ պատասխանատվություն են, որպեսի ես ասացի այսօրվա օրենքով ինչ է նախատեսվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում 80,000 դոլար, այստեղ 30,000 դրամ։ Շնորհակալություն։ Կարող ենք անել, բայց նորից եմ ասում, այդ հարցը լուրջ է եւ ազգային ժողովի հետ համատեղ մենք նաեւ պետք է անցնենք այս հարցերով։ Շնորհակալություն հանգերի գործընկերներ, գիտեմ հարցերը շատ են եւ նաեւ օնլայն հարթակում մեզ հետեւող գործընկերներ եւ համակարգացիներն ուզում եմ տեղեկացնել, որ ում հարցը որ չհասցրեցի հնչեցնել, առաջիկայում գրավոր կերպով կպատասխանեմ։ Շնորհակալություն։